Աստված ուզում է որ ձեր որակը ել ավելի լավանա, որովհետև բավարար չի ոչ թե ասում ենք որ վատ է, ոչ, ավելին կա։ Աստված կարող է մեթոդ փոխի, ստրատեգիա, մարտավարություն փոխի, ռազմավարություն փոխի, դու շարժվում ես ինով։ Ու մենք ինքներս որպես ճշմարիտ քրիստոնյաներ, մենք պետք է մի պահ դադար տանք ու ասենք, որ բավարար չի, Աստված ավելին ունի մեզ համար ու մենք այդ ավելին պետք է ձեռք բերենք։ Գիտեք, սատանան իր պիղծ ագահությամբ ու անբավարարվածությամբ ուզում է մարդկանց թալանի, կողոպտի, հարստահարի, իսկ մենք քրիստոնյաներս ինչ պետք է անենք։ Մենք պետք է վրեժխնդիր լինենք փրկված հոգիներով։ Իսկ մենք պետք է շտկենք, հենց մենք ենք եկեղեցին, որ կանգնենք հոգևոր իրականության մեջ ու ասենք ինձնից հետո այսպես չի լինելու։ Ինձանով ամեն բան փոխվելու է։ Հալելույա, սիրելի Աստծո ժողովուրդ, ողջունում ենք բոլորիդ Հիսուսի անունով, փառքասուն այս հրաշալի օրվա համար, որ մենք իրար հետ հավաքվել ենք Տիրոջը փառաբանելու, ամեն։ Խնդրում եմ թեքվի քո կողքին Տիրոջը մի ջերմ ժպիտ նվիրի։ Ասա մի քաղցր խոսք, գիտեք խոսքը միշտ կառուցողական է, մի վախեցեք ձեր ատամները ցույց տալու։ Այնպես որ Տիրոջ օրհնությունը բոլորիս վրա է։ Եկեք հրճակենք այս Սաղմոսը ու հետո փառաբանենք։ Մենք այսօր հրաշալի հյուր ունենք մեր Սևակ Բարսեղյանին, Լիբանանի կյանքի խոսք եկեղեցու հովիվը, նա այսօր կծառայի մեզ։ Հա, բայց Սուրբ Հոգին է ծառայել, ինքը չէ։ Որ չխառնվի, Տերը օրհնի, մենք հրաշալի ժամանակ է մեզ սպասվում այսօր այս վայրում, ամեն։ Այնպես որ եկեք այս Սաղմոսը մենք իրականում հրճակենք, աղոթենք, մենք բարի հովիվ ունենք ու խոսքը ասում է որ Տերն է իմ հովիվը եւ ես կարոտություն չեմ ունենա։ Նա կանաչ տեղերում հանգստացնում է ինձ եւ հանդարտ ջրերի մոտ տանում է ինձ։ Իմ անձին հանգիստ է տալիս։ Ինձ առաջնորդում է արդարության շավիղներում իր անունի համար։ Թեև գնամ մահի շուքի ձորում, չար բանից չեմ վախենա, որտեվ դու ինձ հետ ես, քո գավազանը, քո ցուբը, նրանք մխիթարում են ինձ։ Դու իմ առաջին սեղան ես պատրաստում, իմ թշնամիների դիմաց։ Դու իմ գլուխը օծում ես յուղով, իմ բաժակը խիստ լիքն է։ Հենց բարիք եւ ողորմություն կգան իմ ետևից, իմ կյանքի բոլոր օրերում, եւ Տիրոջ տանը կբնակվեմ շատ երկար ժամանակ։ Ամեն։ Եկեք բարձրացնենք մեր ձեռքերը դեպի մեր բարի հովիվը ու մեր սիրտը բացենք նրա համար։ Ո Սուրբ Աստված, մենք շնորհակալ ենք մեր թանկագին հովիվ, Հիսուս, դու մեր ռոհին ես, դու մեր հովիվն ես, որ լրացնում ես ամեն կարոտություն, ամեն մի սրտի մեջ։ Ու մենք այսօր բացվում ենք քեզ համար ու քո առաջնորդության համար։ Ու խնդրում ենք, որ այսօր քո ներկայությունով լցնես ու ողողես մեր սրտերը, երբ որ քեզ փառաբանելու ենք, երբ որ քո խոսքերը լսելու ենք, երբ որ զոհաբերություններ ենք ակտիվացնելու, թող քո անունը ու փառքը մեր մեջ ու մեր միջոցով ակտիվանա եւ հոգեվոր աշխարհում իրար անցում բերի այն ամեն ինչ որ դու ուզում ես քո խոսքի միջոցով, հրճակման միջոցով, լսելու միջոցով, աղոթքի միջոցով ակտիվացնես, որ մթնոլորտում քո փառքը ուղակի դրսևորվի, ներգործություն բերի։ Ո Սուրբ Աստված, քո ներկայությունը չափեր չի ճանաչում, տարածքներ չի ճանաչում, երբ որ քո ժողովուրդը փառաբանում ու բարձրացնում է Քո ներկայությունը գրավում ամբողջ երկիրը, քո համար սահմաններ չկան, որ խանգարեն քեզ։ Դու տարածվում ես ամենուր եք ու մենք փառաբանում ենք քեզ ու բարձրացնում ենք քեզ։ Թող քո ներկայությունը, որ քո ժողովրդի գովասանքի միջոցով բարձրանում այս վայրում, տարածվի ամենուր եք, տարածվի։ Ո Սուրբ Աստված, թող անունդ փառավորվի մեր մեջ եւ մեր միջոցով, Հիսուսի անունով։ Եկեք բարձր բացականչենք հալելույա ու փառաբանենք մեր Տիրոջը։
ընտանիքի վրա, քո ընտանիքի վրա։ Հիսուս, Հիսուս, անուն որ բարձր է ամեն անունից, անուն որ բարձր է ամեն անունից, Հիսուս, Հիսուս, անուն որ բարձր է ամեն անունից, անուն որ բարձր է ամեն անունից, Հիսուս, Հիսուս, ինչ մեծ ես դու, պատվի ես արժանի, ինչ մեծ ես դու, պատվի ես արժանի, ինչ մեծ ես դու, պատվի ես արժանի, ինչ մեծ ես դու, Հիսուս, պատվի ես արժանի։ Հալելույա, հալելույա, մենք ցնծում ենք քո առջև, մեծ է քո անունը Տեր, զորավոր ու հրաշագործ է քո անունը Տեր։ Woo! Ցնծում ենք քեզանով Հիսուս, դու արժանի ես Տեր, դու մեր ուրախությունն ես, դու մեր խաղաղությունն ես Տեր։ Ինչի միջով էլ անցնեմ ես, պիտի բարեմ, պիտի օգնեմ նրան, իմ մեջ է նա, ով հաղթեց մահին, նա անում է Հիսուս, նրանով հզոր է, նա մեջ հաղթող եմ ես, երկնքի շարանգորդն է, նա սուրբ ոգորնեցած, Հալելույա, կարող ես մարել նրան աջ, ցնծալ նրանով, ինչի միջով էլ անցնեմ, ինչի միջով էլ անցնեմ ես, պիտի բարեմ, պիտի օգնեմ նրան, իմ մեջ է նա, ով հաղթեց մահին, նրա անունը Հիսուս է, անում է Հիսուս, նրանով հզոր է, նրա մեջ հաղթող եմ ես, երկնքի շարանգորդն է, նա սուրբ ոգորնեցված, կցնծամ նրա մեջ, կցնծամ նրա մեջ, կցնծամ նրա մեջ, նրա մեջ հաղթող եմ ես, կցնծամ նրա մեջ, կցնծամ նրա մեջ, կցնծամ նրա մեջ, նրա մեջ հաղթող եմ ես, oh, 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 oh.
երկնքի շարակորն է Նա սուրբ ողորմած կցնցամ նրա մեջ կցնցամ նրա մեջ կցնցամ նրա մեջ նրա մեջ հաղթող եմ ես կցնցամ նրա մեջ կցնցամ նրա մեջ կցնցամ նրա մեջ նրա մեջ հաղթող եմ ես Ժառանգությունն ես, շնորհակալ ենք Տեր Հալելույա Նրա մեջ հաղթող եմ ես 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 Մենք հավատում ենք քեզ Տեր Մենք գիտենք ու մենք հավատացել Տեր Դու ամեն բան կարող ես Հիսուս Ամենակարող Աստված Այնինչ անկարելի է մարդկանց կողման է դա կարելի է քո կողման է Տեր Շնորհակալ ենք Հիսուս որ մենք քոնն ենք քեզ ենք պատկանում Ցույց տուր քո զորությունը Տեր Ցույց տուր ինչ կարող ես դու Տեր Հալելույա հալելույա O si barode sanedano Divaro sanedano Մեծարում ենք քեզ Հիսուս Արժանի ես դու արքա Քո առջև կանգնած Քո գահի առջև Չունեմ ես վախ Վստահ եմ ես Չունեմ կասկած
եմ քեզ ամրոցնեսի ամեն ժամ հավատարիմ թե գտել եմ հույս անվանդ մեջ գտել եմ ուժ քո շնորհքի մեջ ամրոցնեսի ամեն ժամ հավատարիմ Տեր օգնիր ճեղքեմ ջրերը անցնեմ կրակի միջով ես ցույց տուր ինչ կարող ես դու այն ինչ կարող ես դու թող բացվեն աչքերը առնեն բերած ոսկրերը ցույց տուր ինչ կարող ես դու այն ինչ կարող ես դու հավատում եմ քեզ Տեր հավատում եմ քեզ քո զորության Սուրբ Հոգի օգնիր ճեղքեր ջրերը անցնեմ կրակի միջով ես ցույց տուր ինչ կարող ես դու այն ինչ կարող ես դու թող բացվեն աչքերը առնեն մեռած ոսկրերը ցույց տուր ինչ կարող ես դու այն ինչ կարող ես դու հավատում եմ քեզ Տեր հավատում եմ քեզ դու գերբնական Աստված դու լիության Աստված դու ավելին ես Տեր քան ճանաչում ենք քեզ անունն է քո հզոր անհավտ է խոսքը քո անկարելի չկա քո մեջ դու գերբնական Աստված դու լիության Աստված դու ավելին ես Տեր քան ճանաչում ենք քեզ անունն է քո հզոր անհավտ է խոսքը քո անկարելի չկա քո մեջ օգնիր ճեղքեր ջրերը անցնեմ կրակի միջով ես ցույց տուր ինչ կարող ես դու այն ինչ կարող ես դու քո բացվեն աչքերը առնեն մեռած ոսկրերը ցույց տուր ինչ կարող ես դու այն ինչ կարող ես դու օգնիր ճեղքեր ջրերը անցնեմ կրակի միջով ես ցույց տուր ինչ կարող ես դու այն ինչ կարող ես դու թող բացվեն աչքերը առնեն մեռած ոսկրերը ցույց տուր ինչ կարող ես դու այն ինչ կարող ես դու հավատում եմ քեզ Տեր հավատում եմ քեզ Չունեմ ես վստահ եմ քո մեջ Չունեմ կասկած տեսել եմ քեզ ամրոցնեսի ամեն ժամ հավատարիմ թե
ինչ կարող ես դու օգնիր չեղքեր ջրերը անցնեմ կրակի միջով ես ցույց տուր ինչ կարող ես դու այն ինչ կարող ես դու թող բացվեն աչքերը առնեմ մեռած ոսկրերը ցույց տուր ինչ կարող ես դու այն ինչ կարող ես դու օգնիր չեղքեր ջրերը անցնեմ կրակի միջով ես ցույց տուր ինչ կարող ես դու այն ինչ կարող ես դու թող բացվեն աչքերը առնեմ մեռած ոսկրերը ցույց տուր ինչ կարող ես դու այն ինչ կարող ես դու հավատում եմ քեզ Տեր հավատում եմ քեզ հավատում եմ քեզ Տեր հավատում եմ քեզ Ույա Տեր մենք երկրպագում ենք քեզ Տեր մենք փառաբանում ենք քեզ շարժել ես դու ամուր սարերը գիտեմ այսօր կարող ես նույնը հանել հաղթել ուղի անապատի մեջ գիտեմ այսօր կարող ես նույնը անել շարժել ես դու ամուր սարերը գիտեմ այսօր կարող ես նույնը անել հաղթել ուղի անապատի մեջ գիտեմ այսօր կարող ես նույնը անել կարող ես նույնը անել դու կարող ես Տեր կարող ես նույնը անել դու այսօր կարող ես Տեր կարող ես նույնը անել Հալելույա Իսուս եկեք բացական չենք հալելույա հալելույա Փառքասուն այսօր էլ կարող է շարժել Տեր վաղն էլ կարող է շարժել եւ հավիտյան շարժես քեզ հավատացողների համար ամեն հալելույա եկեք աղոթենք կարիքների համար Հալելույա Տեր, երկրպագում ենք քեզ Տեր իմ Աստված։ Մենք բոլոր կարիքները քո առաջ ենք բերում Տեր ջան։ Դու մատակարարող Աստված ես, դու լրացնող Աստված ես Տեր ջան։ Դու Տեր իմ Աստված անտարբեր չես ամեն կարիքներին, որ մեր կյանքերում կան։ Ու մենք այսօր հավատքով քո առաջ ենք Տեր, մենք քեզանից խնդրում ենք, որ ինչպես մի ժամանակ Տեր, սարերը շարժել ես հավատքի մարդկանց կյանքերում, այնպես էլ այսօր է շարժում իմ էլ շարժես մեր կյանքերում։ Այն ամեն սարերը Տեր, որ դուրս են եկել մեր դեմ, մենք ասում ենք, որ դրանք վեր կենան եւ ընկնեն ծովը, Հիսուսի զորավոր անով, ամեն հիվանդության սարը, ամեն պարտքի սարը, ամեն կապվածության սարը, ամեն ընտանեկան խնդիրների սարը, որ բաժանման առաջ են կանգնած, որ քայքալման առաջ են կանգնած, Հիսուսի անով, Տեր մենք կանչում ենք քո օգնությունը եւ մենք կանչում ենք քո զորությունը, Տեր իմ Աստված, խնդրում ենք գնելի համար, որ պաշտպանես նրա ճանապարհը, որ օրնված լինի քո ռեշտակներով պատված լինի, Արմենի համար ենք աղոթում Տեր ջան, որ քո օգնությունը լինի իր ամեն խնդիրների մեջ, իր ամեն դժվարությունների մեջ, Տեր քո ձեռքը չի կարճացել եւ սատանայի լեզուն էլ չի կարող երկարել, որովհետեւ դու մեզ հետ ես զորավոր Աստված ու մեզ պատասխանում ես ու քեզ հայտնում ես։ Մենք օրհնում ենք քո անունը եւ փառաբանում Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի։ Ամեն։ Սիրելիներս, ուզում եմ սրտից կիսվել, թե ինչ հիասքանչ է Տիրոջ տունը, ինչ հիասքանչ է Տիրոջ եկեղեցին։ Այստեղ Տիրոջ ներկայությունը, այստեղ Սուրբ Հոգին շարժվում է։ Երանի բոլոր նրանց համար, ովքեր գալիս են փափագով եւ գալիս են սպասելով եւ գալիս են, որ ընդունեն իրանց հրաշքը, Աստծոց խոսք ստանան։ Գալիս են բաց սրտով եւ բաց մտքով։ Գիտեք, Աստծուն դուր է գալիս այդպիսի վիճակ։ Ամեն,
որ մենք այստեղ փառաբանում ենք եւ մեծարում ենք, որ նա տեսնի, որ դու իրան ճանաչում ես եւ իրան սիրում ես։ Ամեն։ Դուք արդեն գիտեք, ես պետք է հորդորեմ ձեզ բոլորի մեջ զորացնեմ հավատքը, որ դուք կարողանաք հավատքի այդ բարձրունքից, հավատքի կետից անել այն, ինչ որ դուք պետք է անեք, որովհետև Աստված ուզում է, որ մենք ինչ որ անում ենք իր տան մեջ հավատքով անենք, որովհետև ինչ որ առանց հավատքի ենք անում, դա ցավոք մեղք է։ Դրա համար հավատքից պիտի անենք, հավատքով պիտի անենք, ամեն, ու դուք լավ գիտեք, որ Աստծո տունը, ինչպես էլ մեր յուրաքանչյուրի տունը, նա մատակարարման կարիքը ունի, ու ինչպես յուրաքանչյուրի ընտանիքը, որ ոչ թե մենակ սպառում է, նա նաև մատակարարում է իր ընտանիքը, այդպես էլ Տիրոջ եկեղեցին։ Եվ Աստված ուզում է, որ բոլոր նրանք, ովքեր պատկանելություն ունեն Աստծո արքայությանը, Աստծո ընտանիքին եւ այս եկեղեցուն, մենք լինենք մատակարարող, ամեն, մենք ներդրող լինենք։ Ու ուզում եմ կարդալ մի հատված 4-րդ թագավորացից, եկեք իրար հետ միասին լսենք, շատ հետաքրքիր բան է այստեղ Սուրբ Հոգին մեզ ցույց տալիս։ Ուրեմն 4-րդ թագավորաց գիրքը 8-րդ համարից ես կկարդամ, լսեք ուշադիր։ Եվ մեկ օր Եղեսեն անց էր կենում Սոնամով եւ այնտեղ մի հարուստ կին կար եւ նա նրան ստիպեց հաց ուտելու եւ քանի անգամ որ այնտեղով անց էր կենում գնում էր այնտեղ հաց ուտելու եւ նա ասեց իր մարդին ահա գիտեմ, որ այդ Աստծո մարդը սուրբ է, որը միշտ անցնում է մեր մոտովը։ Թող մի փոքր վերնատուն շինենք պատի վրա եւ նրա համար այնտեղ անկողին, սեղան, աթոռ եւ աշտանակ դնենք, որ մեզ մոտ գալիս այնտեղ գնա։ Եվ եղավ մեկ օր, որ նա եկավ այնտեղ եւ գնաց վերնատունը եւ այնտեղ պառկեց։ Եվ իր ծառագեզին ասեց. «Արդ Սոնամացի կնկան կանչիր» եւ նա նրան կանչեց եւ կինը կանգնեց նրա առաջին եւ ծառային ասեց ասիր նրան ահա մեզ համար այս բոլոր աշխատանքը քաշեցիր հիմա ինչ պետք է անել քեզ թագավորի մոտ մի բան ունես կամ զորագլխի մոտ բայց կինը ասեց ես իմ ժողովրդի մեջ եմ բնակվում եւ նա ասեց ուրեմն ինչ պետք է նրա համար անել եւ Գեզին ասեց երավի ինքը որդի չունի որ մարդն էլ ծեր է եւ ասեց կանչիր նրան եւ նա կանչեց նրան եւ կինը կանգնեց դրանը եւ Եղեսեն ասեց եկող տարի հենց այս ժամանակին մի որդի կծնես մի որդի կգրկես եւ կինը ասեց ոչ ով իմ Տեր մարդ Աստծո աղախնի սուտ մի ասիր սակայն կինը հղիացավ եւ մի որդի ծնեց հաջորդ տարվա նույն ժամանակին որ նրան ասել էր Եղեսեն մի պատմություն որը Աստծո գերբնական հրաշքի հետ կապ ունի ու ասեմ ձեզ որ Աստված միշտ ուզում է անել գերբնական հրաշքներ մենք որ երկեցինք որ այն ինչ որ դու արել ես առաջ դու նույնը կարող ես անել որովհետև դու նույնն ես այսօր սարերը շարժել ջրերը բացել կույրերին տեսողություն տալ մեռած ոսկորներին կյանք տալ մեր Աստված նույնն է նա նույնն է ու նա մենակ մի բան է ուզում որ մենք հավատանք որ նա նույնն է ու մեր հոգու աչքերը բաց լինեն տեսնելու իր հրաշքները տեսեք մի պատմություն ու գիտեք ինչն է ինձ այստեղ շատ ուժեղ ձևով գրավել որ Եղեսեն ամեն անգամ գալիս էր ու այս կինը նա ջոկել է առաջինը նա գիտեր ով է Եղեսեն որ Աստծո մարդ է որ նա սուրբ է ամեն անգամ իրան նա ցանկացավ այդ Աստծո մարդին հրավիրել իրանց տուն պատիվ տալ այդ մարդուն Պատկերացրեք իրան ոչ մեկը դրա մասին չի ասել, բայց նա իմանալով, որ Եղեսեն ինչպիսի ծառայություն է անում, ոնց Աստված իր միջոցով հրաշքներ անում, նա ուզում էր այդ մարդուն պատիվ տալ, հասկանում էր, որ հավանական է երկար ճանապարհ գալիս էր, սոված էր լինում, հոգնում էր, հրավիրում էր իր տունը, որ կերակրի, ու նաև նա մտածեց մի բան էլ, որ սա Աստծո մարդն է, արի, մենք իր համար տուն շինենք, վերնատուն շինենք պատի վրա, որ նա նաև ինչպես մարդ հանգստանա, պարկի, սեղանի մոտ նստի հաց ուտի, գիրքը կարդա, խոսքը կարդա, լույս ունենա եւ այլն։ Ես ուղղակի զարմացած եմ այդ կնոջ վրա, ոնց է ինքը
հասկացել, որ ճանաչել, որ ով է Եղեսեն եւ որոշել պատիվ տալ իրան։ Գիտեք, Եղեսեն իրան դրա մասին չի խնդրել, ինքը ուղղակի անցնում էր, գալիս էր։ Անկամ չի եկել ասել, դե դու հարուստ կին ես, միգուցե դու կկարողանաս ինչ որ մի ամանճաշ ինձ տալ։ Եղեսեն ամբողջությամբ ապավինում էր Աստծուն։ Աստված մեկի սրտի մեջ դրեց, որպեսզի հոգա Աստծո մարդու մասին։ Գիտեք, ու ասեմ ձեզ, որ այդ Աստծո մարդը դա եկեղեցու խորհրդապատկեր է, որը շատ գործ է անում, հասնում է կորած մարդկանց։ Հասնում է կորած մարդկանց, ոտքով է հասնում, մեքենայով է հասնում, հեռախոսով է հասնում, ինտերնետով է հասնում։ Սա մի եկեղեցի է, որը ծրագրներ ունի իրականացնելու համար, հաղորդումներ ենք նկարահանում, փառաբանության գործիքների համար ներդրումներ են պետք, պատկերացնում եք, Աստված ուզում է, որ մենք այս կնոջ նման, ոչ թե որ մեկը մեզ գա ասի, գիտես ինչ-որ բան պետք է անել, այլ որ մենք ճանաչենք, ով է եկեղեցին, ինչ է իրենից ներկայացնում եկեղեցին, ինչպիսի զորավոր մարմին է եկեղեցին, որ առանց ասելու դու մոտենաս ասես, ինչով ես կարող եմ օգնել, ինչ ներդրում ես կուզենամ անել։ Միգուցե ոմանք կասեն, դες կինը հարուստ էր, դրա համար էլ ինքը ունևոր էր, ինքը կարողացավ մի բան անել։ Մենք ճանաչում ենք շատ հարուստներում սիրտը շատ փակ է։ Շատ փակ է։ Ոչ թե մենակ աղքատների համար, կարիքավորների համար, անգամ իր բարեկամների համար էլ սիրտը փակ է։ Այստեղ հարցը ունեցվածքի մեջ չէ, հարցը սրտի վերաբերմունքի մեջ է։ Ու տեսեք, ու ուղղակի այս կին ինչքան ուշադիր էր, ինքը չասեց, դե լավ մի հատ վերնատուն սարքենք, մի հատ գոր կգցենք, թող յոլա գնա, չէ, ասեց անկուղ հիմ պատրաստենք, սեղան պատրաստենք, աթոռ պատրաստենք, աշտանակ դնենք, այնպիսի հարմարավետություն ստեղծենք, որ այդ մարդը Աստծո մարդ է, որ ինքը ծառայությունից որ գալիս է, ինքը հանգստանա։ Գիտեք, սա մեզ համար մի լավ օրինակ է, ինչպես պետք է պատվել Տիրոջ գործը, ինչպես պետք է պատվել Տիրոջ եկեղեցին, որը շատ գործեր է անում։ Ամեն։ Եվ հաջորդ բանը, որ մի բան տեսնում եմ ես այստեղ, որ այդ կինը ինքը որ ճանաչում էր ով է Եղեսե, ինքը հավատում էր, որ այդ մարդը գիտեր, այդ մարդը Աստծուն է պատկանում ու ինչ որ Եղեսեին է անում, ինքը Աստծուն է անում։ Պատկերացնում եք, ինքը հավատքով արեց, դրա համար դա ընդունվեց, դրա համար իր հավատքը ճանապարհ պատրաստեց հրաշքի համար։ Ու այդ կինը հարուստ լինելով, նա ամեն բան ուներ, ամուսինը ծերացել է ու Աստված տեսել է, որ այդ կինը իր սրտի մեջ երազանք ուներ, որ որդի ունենա, որտեղ որդի չուներ, տուն ուներ, հարստություն ուներ, ամուսին ուներ, բայց որդի չուներ, ինչ որ պատճառներով։ Աստված տեսավ իր ծածուկ փափագը։ Ու երբ նա պատվեց Աստծո մարդուն, Աստված էլ Եղեսեի միջոցով որոշեց պատվի այդ կնոջը։ Թեկուզ նա երկյուղած ասեց չէ, որտեվ նա չէր պատկերացնում երևի, որ ամուսինը ծերը նա կարող է երեխա ունենա։ Բայց Աստծո համար ամեն բան հնարավոր է, երբ մեկը հավատքով ինչ որ մի բան անում է Տիրոջ անունով, ինչ որ մի բան անում է Տիրոջ տան համար։ Ամեն։ Աստված չի նայում կարիքին, Աստված նայում է հավատքին։ Իմ սիրելի բարեկամ, հիմա ես ուզում եմ ուղղակի մի բան ասել, ինչքանով նշանավոր է քեզ համար այս եկեղեցին։ Ես հավատում եմ դուք որ այցելում եք եկեղեցին, դուք ոչ թե այցելուներ եք, դուք այս ընտանիքի անդամ եք։ Դուք պատկանելություն ունեք այս ընտանիքին։ Դրա համար Աստված ուզում է, որ ձեր սրտի մեջ այնպիսի հավատք լինի, որ դուք կարողանաք հավատալ Աստծո կողմից անհնարին բաներին հենց ձեր անձնական կյանքերում, ամեն, բայց ինչն է ճանապարհ պատրաստում։ Ճանապարհը պատրաստում, երբ մենք պատվում ենք Աստծուն, պատվում ենք իր տունը, պատվում ենք ծառայողներին, ամեն։ Գիտեք, ես շատ եմ ուզում, որ մեր յուրաքանչյուրի սրտի մեջ այսպես հարգանք ու պատիվ լինի յուրաքանչյուր եկեղեցու ավակի հանդեպ, հույվի հանդեպ, որ մենք իմանանք այդ մարդիկ նվիրել են իրանց կյանքը, ու դա իրանք չեն նվիրել շահի համար, իրանք նվիրել են Աստծուն սիրելու համար։ Մեր դրդապատճառը Աստծուն սիրելն է ու մարդկանց սիրելն է, ամեն։ Ու Աստված մի բան է ուզում, որ
դու չսպասես, որ ինչ որ մեկը քեզ հիշեցնի, որ տասանորդի մասին, ինչ որ մեկը քեզ հիշեցնի, որ երբ աստծո տուն են գալիս, դատարկ ձեռքերով չգանք, որ ոչ մեկը քեզ չհիշեցնի, որ ոչ թե պարտավորությունից, այլ սրտի ուրախությունից, սրտի հոժարությունից դու այդ բան անես, որտեվ դա է հավատքը, դա է նվիրումը, ամեն, ու ասեմ ձեզ, Աստված մենք խոսացել ենք դրա մասին, որ ով որ փոքրի մեջ հավատարիմ է, մեծի մեջ էլ հավատարիմ կլինի։ Ամեն Աստված ուզում է ձեր տան ամեն դժվար իրավիճակի մեջ մասնակից լինի։ Հարցը դրանում է դու թույլ կտաս, որ ինքը մասնակցի։ Ու գիտեք նա ոնց է ուզում մասնակցի, որ այն ֆինանսները, որը քեզ համար շատ շոշափելի են, որ դու այդ ֆինանսներին ճիշտ տեղում դնես, որ իրանք չլինեն քո Աստվածը, այլ քո Աստվածը լինի մեռելներից հարություն առած Հիսուս Քրիստոսը, որ ֆինանսները ենթարկվեն քեզ, ֆինանսը, փողերը, դոլարները, չգիտեմ ինչերը քո տերը չեն, նրանք քո ծառան են, ու եկեք հիմա մեր ներդրումով այսօր ցույց տանք ֆինանսներին, որ ոչ թե իրանք են մեզ վրա իշխում, Հիսուս Քրիստոսն է մեր Տերը, ամեն, ու մենք գոհությունով բերենք այն ամենը, ինչ որ Աստված մեզ տվել է, առանց վախի, առանց ափսոսանքի, հավատքով եւ սիրով, ամեն, հալելույա, եկեք աղոթենք, Հայր Աստված, մենք շնորհակալ ենք քեզանից, որ դու զորեղ ես մեզ հարստացնել, Տեր, քո ամեն շնորհքով, որպեսզի մենք ամեն ժամանակ, ամեն բանի մեջ բավարարված լինելով, մենք հարուստ լինենք ամեն բարի գործի համար, Տեր, շնորհակալություն քեզ այս հիասքանչ ժողովրդի համար, շնորհակալություն, որ դու ես այս եկեղեցու գլուխը, որ դու ես մեր կյանքերը Տերը, Տեր, ու մենք ուզում ենք ասել, Տեր, որ այն ինչ որ մենք ունենք ու մեր կյանքերը քեզ են պատկանում, օրհնիր այսօրվա մեր ընծաները, Տեր, որ մենք բերում ենք սրտանց սիրով հոժարությամբ, Տեր, ու թող այսօրվա ընծաները ճանապարհ բացեն, ճեղքում բերեն, Տեր, այն մեր կյանքի բնագավառներում, որտեղ հակառակություն կա, ու մենք Հիսուս Քրիստոսի անունով հրամայում ենք քեզ Սատանա, որ դու քո թաթերը վերցնես մեր ֆինանսներից, որ դու հեռանաս մեր կյանքի ասպարեզից, Հիսուսի անունով, մենք հռչակում ենք Աստծո կամքը մեր յուրաքանչյուրի համար ու մեր ընտանիքների համար, ու մենք շնորհակալ ենք, Տեր, քո գերբնական մատակարարման ու հիասքանչ հոգատարության համար, ամբողջ փառքը քեզ Հիսուսի անունով, ամեն։ Հայաստանում գումարը կարող եք փոխանցել Հայ Էկոնոմ բանկի հաշվեհամարին, նշելով ստացող, կյանքի խոսք եկեղեցի, նպատակ, նվիրատվություն։ Հնարավոր են փոխանցում կատարելու այլ հասանելի միջոցներ, առցանց, բանկային քարտի միջոցով և վճարային տերմինալներով։ Անհրաժեշտ է բացել Հայ Էկոնոմ բանկի պատուհանը, նշել եկեղեցու հաշվեհամարը, մուտքագրել գումարը։ Աստված առատապես օրհնի ձեզ։ Եկեք մենք պատվենք Տիրոջը, ամեն, շարունակենք պատվել նրան։ Քո
Քո անունը զորավոր է Տեր, փառահեղ է մեր Աստված, փառահեղ, զորավոր, չկա քո անունից ավելի վերանուն Տեր իմ Աստված, Հիսուս Քրիստոս, փառահեղ ես Դու, հալելույա, Քո քաղցր ներկայությունն է այստեղ Տեր իմ Աստված, մենք վայելում ենք Քեզ, հալելույա, Քեզ Հիսուս, հրաշագործ ես Տեր Աստված, փառահեղ ես, հրաշագործ ես Դու, փառահեղ ես Դու, քո անունը Տեր, բարձր է ամենյան, հրաշագործ ես Դու, փառահեղ ես Դու, քո անունը Տեր, բարձր է ամենյան, հրաշագործ ես, փառահեղ ես, Հիսուս, անուն, որ ամեն անունից վեր է, բժշկող, զորացնող, փառահեղ անուն, հրաշագործ անուն, Հիսուս, Աստված, որ փրկում է, Աստված, որ զորացնում է, հասնում է, օգնում է, փառք ես Տեր, մենք գոհանում ենք Տեր, որ դու ցույց տվեցիր քո անվան ամբողջական զորությունը մեզ Տեր իմ Աստված։ Մենք գոհանում ենք Տեր, որ մարդկանց որդիներին այցելեցիր, մարմնացար, մեզ նման եղար Տեր, եկար այս աշխարհ, որպես մարդ, Տեր երկինքը բերեցիր երկրի վրա, ցույց տվեցիր օրինակ ինչպես ապրենք Տեր։ Փառք ես ամենակարող Աստված, եւ մենք այսօր Տեր այստեղ հրճակում ենք Տեր, որ երկնքի քո ներկայությունը գա Տեր, երկինք լինի այսօր այստեղ Տեր իմ Աստված, մի կտոր երկինք լինի երկրի վրա Տեր իմ Աստված, որովհետև մենք հավատում ենք, երկուսով, երեքով, եղբայրներով, քույրերով հավատում ենք, որ դու գալիս ես, որ դու այցելում ես, որ դու բժշկում ես, որ դու անտարբեր չես մեր ցավերին Տեր, որ դու մխիթարում ես Տեր, մխիթարության կարիք ունեցողներին Տեր։ Ես աղաղակում եմ ու կանչում եմ քո սուրբ անունը ու խնդրում եմ Տեր, որ այսօր այստեղ ամեն մեկին տաս այն ինչ որ դու ուզում ես իրենց տալ, այն ինչի կարիքը որ մենք ունենք, ոչ թե մեր տրամաբանության համաձայն, այլ քո կամքի համաձայն Տեր իմ Աստված, Հիսուս Քրիստոսի զորավոր անունով։ Տեր օրհնում ենք այսօրվա խոսքը, մեր այս միասին անցկացրած ժամանակը Տեր իմ Աստված, Հիսուս Քրիստոսի զորավոր անունով, դու եղիր կենտրոնում իմ Աստված, եթե դու լինես փառավորված Տեր, մենք կլինենք երջանիկ իմ Աստված, մեր կյանքերում, Հիսուս Քրիստոսի անունով, հալելույա, ողջ փառքն ու պատիվը քեզ, Հայր որդի եւ Սուրբ Հոգի, եւ թող բոլոր հավատացյալ ժողովուրդը աղաղակի ամեն, ամեն, հարկ Տիրոջը, հալելույա, շնորհակալ ենք քեզ Տեր, աղաղակում ենք, օրհնում ենք, փառք ես Տեր, դու արժանի ես Տեր, վերցնելու ողջ փառքն ու պատիվը, հիմա եւ միշտ, Հավիտյանս Հավիտենից, ամեն,
Փառք Հիսուսին։ Շրջվեք ձեր կողքիներին էլ օրհնեք։ Վերջերս մի բան զգացի, որ այս օրհնության մեջ շատ կարևոր բան կա։ Միգուցե ինչ որ մեկի հետ էլ լավ չես դեռ օրհնի, որ ամեն ինչ լավ լինի Հիսուսի անունով։ Փառք Հիսուսին։ Շնորհակալություն ձեզ, որ դուք կաք մեր կյանքերում, սիրելի եղբայրներ ու քույրեր, շնորհակալություն Հովիվ Կարեն ջան, Լուսինե քույրս, Հովիվ Ռիտա ջան, չգիտեմ բոլորիդ անունները կարամ տամ, սա իմ համար հարազատ եկեղեցի է։ Մի բան որ ստեղ սխալ հնչեց, որ ես հյուր եմ, ես ասեցի ես հյուր չեմ, սա իմ եկեղեցին է։ Ես որ ստեղ գալիս եմ, իմ տան պես եմ վերաբերվում, որովհետև չգիտեմ, յուրահատուկ ներդրում ունեք մեր կյանքերում, ամեն մեկիս մեջ, մեր Բեյրութի եկեղեցու համար, Հալեպի եկեղեցու համար, այնպես որ ես ստեղ ուղղակի ձեր ծառան եմ, սպասավորն եմ։ Շնորհակալություն ամեն մեկիդ համար, որ դուք կաք։ Չեք պատկերացնում, կարելի է ուղղակի երկար անդրադառնալ, թե ամեն մեկը ինչ ցանկ ունի իմ կյանքի մեջ, անձամբ իմ կյանքի մեջ, յուրահատուկ։ Ես սա ամենտեղ չեմ ասում, բայց ես եկեղեցին ունի, հանձինս հովիվների, հանձինս եղբայրների, ընկերներ ունեմ ստեղ, որոնք որ եկել են Հովիվ Կարենի հետ միասին, Լիբանան օրհնել են մեր եկեղեցին, իրանց ազդեցությունը մինչև հիմա կա։ Փառք Տիրոջը։ Էլ չասեմ ձեր Հովիվ Կարեն ջան, Հովիվ Ռիտա ջան, ձեր այցելությունների այն հիմքային աշխատանքների, որ մեր Զավոր Արևելքում զգալի է եղել, որ ես գնացել եմ որբի պես չեմ եղել, այնտեղ հիմք ա եղել ու ես այդ հիմքի վրա էլ աշխատել եմ։ Փառք Հիսուս Քրիստոսին։ Ամեն։ Տերը օրհնի ձեզ բոլորիդ։ Ասեմ մի փոքր վկայություն ասեմ, որ ես հնարավոր էր այստեղ չլինեի, ես խոստացել էի Հովիվ Կարենին, որ այսօր կգամ ու հանկարծ առավոտ ժամը 7:30 այնպիսի հարցակում, այնպիսի ցավեր իմ վզի շրջանում, որ ասեցի ոնց կարող եմ ես չգնամ։ Ու հենց այսպիսի ցավեր եղել են իմ կյանքում, ուղղակի մի շաբաթ տևել է։ Ես զանգեցի Հովիվ Կարենին, ասեցի դեռ պայքարում եմ, բայց ես հավատում եմ, որ այնտեղ կլինեմ, ու ես հիմա շատ լավ եմ զգում ինձ, ու ես գիտեմ, որ ծառայության վերջում լիարժեք, որովհետև մեր տան անդամները վկայեցին, ասեցին ուրեմն մի զորավոր բան այնտեղ լինելու, դրա համար էլ հարցակվել է, որ չգնաս։ Ես էլ ասի գնալու եմ։ Կիսատ պրատ, այսպես չորացած արցանի պես նստել եմ եկել եմ, բայց հիմա արդեն չորացած չեմ, լավ վիզը շարժվում է։ Շատերը կարող են նեղանան, ասեն ինձ բարև չտվեց, բայց կարող է այսպես վրայ որ բարև տա։ Փառք Հիսուս Քրիստոսին, այնպես որ ես սպասում ունեմ, քանի որ այդ հարցակումն էլ եղավ, սատանան չգիտի ինչքան պարտված է ինքը։ Կողքինիդ էլ ասա ինքը չգիտի ինչքան պարտված է ինքը։ Կողքինիդ էլ ասա նաև, ասա դու էլ չգիտես ինչքան հաղթող ես դու։ Հաղթանակի մեծություն ու փոքրություն էլ կա։ Այսօր մեծագույն հաղթանակն եմ հռչակում քո կյանքում Հիսուսի զորավոր անունով։ Ամեն։ Ամեն։ Փառք Տիրոջը։ Գիտեք, երբ որ աղոթում էի ձեր եկեղեցու, այստեղի եկեղեցու, այստեղի իմ եկեղեցու համար, որ Տեր իմ Աստված ինչ խոսք ունես, դու հատուկ մի բան ունես, ամեն տեղի համար հատուկ Աստված մի բան ունի, ինչի պակաս կա, ինչն է ավելորդ, գիտեք, աղոթում եմ, նոր եմ գործում, առանց աղոթելու ոչ մի բան չեմ անում, հարցը ինչ վերաբերում է եկեղեցուն, անպայման աղոթում եմ խոսք եմ ստանում, ու այսօրվա խոսքը, որ եկավ ձեր եկեղեցու համար, ուղղակի ես զգացի ինչ լուրջ է Քրիստոսի մարմնի մեջ ձեր եկեղեցու գործունեությունը։ Ու ուզում եմ մի հարցով սկսեմ, հետո նոր վերնագիրը կասեմ, իմ համար վերնագիրը շատ կարևոր է, որպեսզի տպավորվի ձեր մեջ, որ նույնիսկ տուն գնաք ու հանկարծ ինչ որ մի բան մոռանաք, վերնագիրը հիշեք, նորից կենթանանա Աստծո խոսքը, որ այսօր ազատագրվել էր։ Ամեն։ Ուզում եմ ձեզ հարց տամ, ովքեր են, որ ընդհանրապես իրենց կյանքում գումար են աշխատել, ինչ որ մի չափ ունեցել են ու կանգնել են այդտեղ ու ասել են բավարար է, բավական է։ Ուզում եմ հարց տամ, կա այդպիսի մեկը, որ աշխատել է այնքան, որ հետո կանգնել ասել է վերջ, բավարարա, գնացինք առաջ։ Կա այդպիսի մեկը։ Անկեղծ եկեղեցում եմ գտնվում, չկա։ Որովհետև երբեք բավարար չի լինում, չէ՞։ Ոչ մեկի կյանքում են, նույնիսկ են ամենահարուստ մարդկանց կյանքում պրոբլեմ կա, որ հարցնում ես պրոբլեմներից են խոսում։ Ասում են պրոբլեմ կա, պրոբլեմին էլ չափ կա։ Մեր պրոբլեմները ուրիշ են, ուրիշների պրոբլեմները ուրիշ են։ Քանի որ այդ բնագավառում, այս հարցը լուրջ հարց է։ Մենք գիտենք, որ երբեք բավարար չի,
Դրա համար էլ հոգևոր կյանքում էլ երբեք ոչ մի բան պիտի չլինի բավարար ու վերջ։ Դրա համար այսօրվա վերնագիրն է, բավարար չի։ Բավարար չի։ Ուղղակի մտորում էի Աստծո խոսքի շուրջ, որ այսօր պետք է արձակվի, գիտեք, այս խոսքը գնում է այնպիսի մարմնի անդամի, այնպիսի մի եկեղեցու, որ շատ մեծ պատասխանատվություն ունի։ Շատ։ Ու ես ասեմ, ոչ միայն մարզային առումով, ոչ միայն երկրի առումով, այլ համաշխարհային առումով։ Դու կարող ես մտածես ոնց, այս մի փոքրիկ եկեղեցին համաշխարհային առումով ազդեցություն պիտի ունենա։ Ես արդեն վկայեցի, որ ունի։ Արդեն վկայեցի, որ ունի։ Մերձավոր արևելքում լուրջ ազդեցություն ունի, իսկ ավետարանը ծնվել է մերձավոր արևելքում։ Ու երբ որ ես սովորում էի մերձավոր արևելքում, ուսուցիչները այնտեղ գիտեք ինչ ասեցին, մենք շատ կարիք ունենք, որ ավետարանը նորից վերադառնա մերձավոր արևելք, վերածնվի այստեղ ու մերձավոր արևելքի ավետարանի ձայնը ավելի լսելի լինի աշխարհում։ Միգուցե Միացյալ Նահանգների, Եվրոպայի կողմերը ավետարանի ձայնը ավելի բարձր է, բայց մերձավոր արևելքի ձայնը մի քիչ այսպես կամացածել է, բայց մենք հավատում ենք, որ մենք այն մարդիկ ենք, որ ազդեցություն ունենք մերձավոր արևելքի վրա եւ մեր Աստված, մեր ազգին, հայ ազգին օգտագործում է մերձավոր արևելքի քրիստոնեությունը ավելի բարձրացնելու որակապես, քանակապես, որ արթնություն լինի։ Հենց Աստվածաշնչյանը դա ու Աստվածաշնչում գրված է, որ Արարատի երկրից մարդիկ են գնալու, Բաբելոնի դեմ են պայքարելու։ Իսկ դուք հենց այդ մարդիկ եք, ձեր մեջ էլ կծնվեն մարդիկ, ովքեր որ կգնան առաքելության եւ կանել ու հենց հիմա էլ ես ամեն ժամանակ ավելի վստահ եմ ինձ զգում, ուժեղ եմ ինձ զգում, որ ձեր նման եկեղեցի կա, որ ես գիտեմ, որ կզանգեմ Հովիվ Կարենին, Հովիվ Ռիտային մի բան խնդրեմ, ասեմ աղոթքով կանգնեք մեզ համար, ես գիտեմ դժողքը կքանդվի։ Դժողքը կշարժվի ձեր եկեղեցու միջոցով, շատ լավ գիտեմ ձեր որակը։ Ու այսօր Աստված ուզում է, որ ձեր որակը ել ավելի լավանա, որովհետև բավարար չի։ Բավարար չի, ոչ թե ասում ենք, որ վատ է, ոչ, ավելին կա։ Կա ավելին, որ այս եկեղեցին պետքա ճեղքի ու գնա առաջ։ Ամեն։ Փառք Հիսուս Քրիստոսին։ Ինչպես որ մենք նյութականի հետ ինչի համեմատություն անցկացրեցինք, որ չլինի, որ մենք հանկարծ դառնանք մատերիալիստ, հասկանանք, որ նյութականը բավարար չի, բայց հոգևորը բավարար է։ Ամեն մեկի կյանքում եմ հռչակելու, անհատապես ու եկեղեցու կյանքում, որովհետև տրվել է Աստծուց խոսք։ Մեկը կարող է իր ծառայության մեջ ասի շատ լավ է, ինքը գոհանա իր ծառայության համար, դա վատ չի, որ եթե գոհանա։ Ես չեմ ասում, որ փնփնտանք ասենք լավ չի, չէ, լավ է, բայց կա ավելին։ Ու մենք ինքներս որպես ճշմարիտ քրիստոնյաներ, մենք պետք է մի պահ դադար տանք ու ասենք, որ բավարար չի, Աստված ավելին ունի մեզ համար ու մենք այդ ավելին պետք է ձեռք բերենք։ Ու ես գիտեմ, Երևանում էլ ես վերջերս որ խոսում էի, ասեցի, որ հոգևոր մարդկանց, հոգով շարժվող մարդկանց համար պետք է միշտ այդ անբավարարվածության, սուրբ անբավարարվածության զգացումը պետք է լինի։ Նույնիսկ ասեցի սուրբ ագահություն։ Մենք պետք է փրկված հոգիների հետ կապված էլ բավարարվածություն չունենանք, երբեք։ Գիտեք, սատանան իր պիղծ ագահությամբ ու անբավարարվածությամբ ուզում է մարդկանց թալանի, կողոպտի, հարստահարի, իսկ մենք քրիստոնյաներս ինչ պետք է անենք։ Մենք պետք է վրեժխնդիր լինենք փրկված հոգիներով, մակարդակի բարձրացումով, ամեն մեկի կյանքի օրհնություններով, ամեն մեկի երջանկությունով Աստված պետք է փառավորվի։ Աստված ուզում է, որ ամեն մեկս երջանիկ լինենք, օրհնված լինենք։ Ու դրանում ինչ որ կանք, գոհանանք ու ասենք, որ բավարար չի։ Ցավոք սրտի շատ ծառայողներ կարող են խաբվել։ Գոհանան ու մնան այդ մակարդակի մեջ։ Բայց Աստված ունենա ավելին ու պահանջնել ունենա ավելին։ Իսկ մենք ասենք դե լավ է։ Կողքից նայողը կարա նույնիսկ ասի հալալ է, ես ինչ լավ վիճակում ես դու, ես ինչ լավ ծառայություն ունես դու, ես ինչ հրաշալի ամեն բան քո կյանքում։ Դա կարա նույնիսկ բացասական ազդեցություն բերի, միգուցե տարօրինակ հնչի, չէ՞։ Դու էլ արդեն ներսդ մի քիչ գոհանաս, ուռես մի քիչ, ասես, հա, ինչ լավ է։ Մի քիչ էլ համեմատվես ուրիշի կյանքերի հետ, ասես, տես, այս մարդու կյանքում սա չկա, նա չկա, բայց Աստված ուրիշ բան ուզենա անել։ Դու կանչված չես համեմատվելու քո եղբայրների ու քույրերի հետ։ Միգուցե Աստված եղբորդ կամ քրոջդ X քանակությամբ է տվել, որ անի,
այս կյանքում, բայց քեզ 2x, 3x, 10x ու դու շփոթվես, ու դու խապվես, սա խապվածություն կարա լինի։ Այն հոգին, որ կա այս եկեղեցում, անհնար է որ այս մակարդակում մնա, շատ հրաշալի մակարդակ, ասեմ, բայց անհնար է որ այստեղ մնա, որովհետև կա փառքից փառք, օրհնությունից օրհնությունը։ Սա ընդհակառակ այս խոսքը որ եկել է նշանակում է որ լավ է ամեն ինչ, բայց կա ավելին։ Անհատների կյանքում կարող է լինի բան, որ վատ է, բայց ընդհանուր առմամբ որպես Քրիստոսի մարմնի մեջ, այս հրաշալի եկեղեցին իրապես հրաշալի է։ Ազդեցիկ է, Քրիստոսը ճանաչում է այս եկեղեցին։ Ու կա ավելին, որ այս եկեղեցին պետք է անի։ Հենց սա այն օրն է, որ դու այսօրվա ծառայության ընթացքում, այսօրվա խոսքի ընթացքում որոշում կայացնես, որ դու հենց անհատապես ասես բավարար չի բավականեցնում ու գնաս առաջ։ Ու դու մյուս շաբաթ ավելի ուրիշ մարդ լինես։ Սիրելի փառաբանության խումբ, հրաշալի է ուղղակի։ Նույնիսկ փառաբանությունը ազդեցություն ունի մեր փառաբանության վրա, չէ՞ որ եկել եք, օրհնել եք, օգնել եք, բավարար չի։ Լավ պոտենցիալ ներուժ ունեցող մարդիկ կան այստեղ, որ գնում են առաջ, բավարար չի։ Կա ավելին, որ Աստված ուզում է մեզանից։ Կա ավելին, որ մենք մեր աղոթքի կյանքում, մեր ներսի սենյակում պետք է զգանք մենք ով ենք։ Թող Տերը ասի բավարար է թե չէ, ոչ թե մարդը։ Այո, կարող են մեր ծառայող եղբայրները, մեր ավակները, մեր հովիվները գոհ լինել մեզանից, բայց մենք իմանանք, որ բավարար չի։ Ես մի վկայություն ասեմ, որ մեր եկեղեցում տաղանդավոր երիտասարդ կա։ Դուք բոլորը ճանաչում եք, անունը չեմ տա, որպեսզի մենակ Հիսուսի անունը տրվի այստեղ։ Գիտեք, մեկ զարմանում է ինքը, որ ես իրենից դժգոհում եմ։ Ես իրեն բացեի բաց ասում եմ, եթե դու ուրիշ եկեղեցում լինես, կարող է ամեն օր փառք տան քեզ համար, ամեն օր դու դառնաս կուրկ։ Բայց ես դժգոհ եմ քեզնից։ Ու գոհ եմ քեզնից։ Երկուսը մեկում։ Ոնց կլինի, որ համ դժգոհ եմ, համ գոհ եմ։ Գոհ եմ նրա համար, որ ինքը կա, ու ինքը դրանում է, ու ինքը հավատարիմ է, բայց դժգոհ եմ նրա համար, որ այն չի անում, ինչ որ Աստված ունի իր համար, որտեվ կա ավելին։ Այսօր խոսքով էլ կապացուցենք, որ կա ավելին։ Փառք Հիսուս Քրիստոսին։ Եկեք մի տեղ բացենք ավետարանի մեջ։ Մատթեոս ավետարան 6-րդ գլուխ 19-ից 21 համարները եւ 24 համարն էլ առանձին կկարդանք։ Մատթեոս 6 19-ից 21։ Եկեք մի բան էլ ասեմ, մինչև այս խոսքը կարդամ։ Դուք գիտեք, որ փողը, դրամը քննիչ է։ Քննիչ։ Լավագույն քննիչը, որ մեր կյանքում կա, մեր հոգևորում, դա հենց փողն է։ Այնպիսի տեղերում Աստված կարող է այդ փողի միջոցով մեր սիրտը քննի ու հանկարծ մենք մեզ յուրովի ճանաչենք, ասենք, այ քեզ բան, ուրեմն այս բանը կար իմ կյանքում։ Դուք չեք պատկերացնի, մի քիչ խորացեք։ Ասում արծաթապաշտությունը ամեն չարիքների արմատն է։ Իզուր չի, սրա մասին մի ուրիշ անգամ կխոսենք, որտեղ Աստված դեռ զարգացնում է իմ մեջ սրա մասին մի խոսք։ Բայց այստեղ նույնպես այդպիսի թեմա է։ Մատթեոս ավետարան 6-րդ խոսք, 6-րդ գլուխ 19-ից 21։ Ձեզ համար գանձեր մի դիզեք երկրի վրա, ուր որ ցեցն ու ժանքը ապականում են եւ ուր որ գողերը պատը ծակում են եւ գողանում են, բայց ձեզ համար գանձեր դիզեք երկնքում, ուր ոչ ցեց եւ ոչ ժանք չեն ապականում եւ ուր որ գողերը պատը չեն ծակում եւ չեն գողանում, որովհետեւ ինչ տեղ որ ձեր գանձն է, այնտեղ կլինի ձեր սիրտը։ Ահա քննիչը։ Թող քննվենք ամեն մեկս, որտեղ է մեր գանձը, որտեղ է համապատասխանաբար մեր սիրտը։ Հրաշալի է, Տերը շատ դիպուկ է խոսում։ Ու հենց հիմա Տիրոջ Սուրբ Հոգին էս քաղցր ներկայության, էս լռության մեջ գործում է յուրահատուկ ձևով։ Որտեղ է մեր սիրտը, որտեղ է մեր գանձը։ Եթե գումարի հետ կապված մենք բոլորս խոստովանեցինք ձեռք չբարձրացնելով, որ երբեք բավարար չի լինում, իսկ աստվածապաշտությունը, իսկ աստվածապաշտության մեջ խորանալ ավելի բարձրացնելը մեր կյանքի մեջ աստվածապաշտությունը, դա բավարար է։ Ինչու պետք է հանդիպենք իրար ու նույն բաներն ասենք, ինչ որ 5 տարի առաջ ենք ասել։ Թեկուզ 50 օր առաջ։ Դու 50 օր հետո
հայացք հետ հայացք կնետես այսօրվա վրա, այսօրվա խոսքով ու 50 օր հետո պիտի իմանաս, որ դու նույնը չես։ Հալելույա։ Այսօր այդ հոգին է արձակվելու այստեղ, որ դու նույնը չես մնալու, որ բավարար չի լինելու։ Միգուցե մարզում ամենամեծ եկեղեցին ենք։ Հայաստանում էր լավագույն եկեղեցիներից մեկը, բավարար չի։ Ավելին ունի Աստված։ Մենք չպետք է աչքի երևույթով դատենք, ասենք ես ինչ լավ է։ Միշտ երբ որ ձեր փառաբանության խումբը երգում է, երկինքը միանգամից գալիս է։ Որակապես էլ եմ օրհնվում, հոգևորապես էլ չասեմ։ Բայց գիտեմ, որ ինչ ծնունդ է տալու այս փառաբանության խումբը ավելին։ Ինչ ծնունդ կա պատրաստված ավակների, ծառայողների, հովիվների։ Զոհի վրա կառուցած եկեղեցի ասա։ Յուրատուկ եկեղեցի է, դրա համար էլ ավելին ունի Աստված։ Ամեն 24-րդ խոսքը ասում է, ով ոչ ոք չի կարող երկու տերերի ծառայել, որովհետև կամ մեկին կատի, մյուսին կսիրի, կամ մեկին կմեծարի եւ մյուսին կարամարի։ Չեք կարող Աստծուն ծառայել եւ մամոնային։ Եթե գումարը բավարար չի, ապա աստվածապաշտությունը երբեք։ Ու այնտեղ ասում է գանձերը դիզեք երկնքում, ով կարող է երկնքի տարածության չափը ասի։ Եթե մի սենյակում գանձ դիզենք, միգուցե տեղավորվի, բայց երկնքում անասելի է։ Անսահման է երկինքը, որքան տեղավորեն կտեղավորվի։ Դիզեք է ասում ժողովուրդ։ Դիզեք։ Չի ասում ծածուկ երկնքում ինչ որ մի սենյակի դարակում մի գանձ դրեք, չէ, ասում է դիզեք։ Դիզեքը անսահմանությունը։ Իսկ նշանակում է մեր մակարդակը շատ ավելին պիտի աճի, շատ ավելի մենք պետք է գնանք առաջ։ Սուրբ անբավարարվածությամբ։ Տեսակ ինչ բառը հայերենում։ Անբավարարություն, լավ այդպես ասեմ, այդ ածը շատ խանգարեց։ Մենք չպիտի բավարարվենք, սիրելիներ։ Հիսուսն էլ չէր բավարարվում, ոչ մի բանով։ Ինքը կողոպտում էր, բառից բուն իմաստով կողոպտում էր սատանային ու ասում էր, որ եկել է սատանայի կողմից հարստարվածներին բժշկելու։ Ինչքան են այդ մարդիկ։ Շատ։ Այսօր մեր երկիրը, մեր ազգը այնպիսի վատ վիճակում է գտնվում։ Մենք ճանապարհին խոսում ենք եղբոր հետ, թե ինչքան զոհեր են եղել նաև այստեղ այս քաղաքում։ Բայց ինչպես կարա որ մենք բավարարվենք։ Անհնար է, մենք շատ գործ ունենք միասին անելու։ Գիտեք ինչ եմ ես հասկացել, որ մեր պապերի ցանած վատ սերմերի պատուղն ենք մենք այսօր հնձում։ Որը էգոիզմն է եղել, անհատապաշտությունն է եղել, ինձ լինի, լավ լինի, ես փախնեմ ինձ լավ լինի, որ այսօր մեր երկիրը այս վիճակում է։ Իսկ մենք պետք է շտկենք, հենց մենք ենք եկեղեցին, որ կանգնենք հոգևոր իրականության մեջ ու ասենք ինձնից հետո այսպես չի լինելու։ Ինձանով ամեն բան փոխվելու է։ Քո ընտանիքում ինչ որ անեցք է եղել, քո ցեղում անեցք է եղել, քեզնով պետքա փակվի այդ էջը, վերջացավ։ Հիսուսի անունով, մեզանով, մեր եկեղեցով պիտի փակվի այն անեցքը, որ կա մեր երկրի վրա։ Այն պատերազմների հետևից ցեղասպանությունը, միշտ լացը, միշտ ցուկը պիտի կանգնեցնենք մենք, ես եւ դու, եւ մենք կարող ենք։ Մենք կարող ենք։ Հիսուս Քրիստոսի անունով։ Ղուկաս ավետարան 16-րդ գլուխ 10-ից 13 համարները։ Ղուկաս 16 10-ից 13։ Քիչ բանի մեջ հավատարիմը շատ բանի մեջ էլ է հավատարիմ։ Եվ քիչ բանի մեջ անիրավը շատ բանի մեջ էլ է անիրավ։ Արթե որ անիրավ մամոնայի մեջ հավատարիմ չեղաք ճշմարիտ հարստությունը ով կտա ձեր ձեռքը։ Եվ եթե օտար բանի մեջ հավատարիմ չեղաք ձերնով կտա ձեզ։ Եթե մամոնայի մեջ, անիրավ մամոնայի մեջ ասում է հավատարիմ չեղաք, բայց ճշմարիտ հարստությունը։ Իմ կարծիքով ճշմարիտ հարստությունը հենց աստվածապաշտությունն է, քո ու Աստծո հարաբերությունը, քո ու Աստծո ընկերությունը, երկինքը, ճշմարիտ հարստությունը երկինքն է, Տերն է։ Բայց եթե մենք մամոնայի մեջ հավատարիմ չեղանք, մենք մեր ձեռքերը չբարձրացնենք, ինչքան անկեղծ պատասխան։ Աստվածապաշտության մեջ չկա շատ լավ, ավելին կա։
Ոնց ես։ Ավելի լավ կլինեմ վաղը։ Ինչ լավ պատասխանա, չէ՞։ Հրաշալի եմ, շատ լավ եմ ու նույն հրաշալի մնում ես 3 ամիս։ Այդպես պիտի չլինի։ 3 ամիս հետո ֆանտաստիկ պետքա լինես։ Բարերա պետք գտնել, թե վաղը դու ոնց ես լինելու։ Ամեն։ Աղայանի բարարանը առնում ենք ու ընդեղից բարեր ենք հանում, փորում, պեղում հանում ենք։ Որ ոնց ենք լինելու վաղը։ Չեք հավատում ժողովուրդ։ Այսենց ենք հավատում։ Ոնց ենք հավատալու վաղը ոնց է լինելու։ Հալելույա։ Վերջի շարքեր, լավա լինելու թե չէ։ Այս ծառայությունից հետո այլ ավելի լավա լինելու։ Հալելույա։ Փառք Տիրոջը։ Եկեք հայտնություն գնանք, որ այնտեղից լավ հայտնություն ստանանք։ Հայտնություն 3-րդ գլուխ 10-ից 11 համարները։ Այստեղ մի շատ հետաքրքիր բան է ասում, որ հետո էլ լավ լինի։ Բայց պետք է մի հատ հիմքային բան լինի, որ հետո այլ ավելի լավ լինի։ Որովհետև իմ համբերության խոսքը պահեցիր։ Համբերության խոսքը պահեցիր, ես էլ քեզ կպահեմ այն փորձության ժամից, որ գալու է այս աշխարհի վրա, որ փորձի երկրի երեսի վրա բնակողներին։ Ահա ես գալիս եմ շուտով, պահիր այն, որ ունես, որ ոչ ոք չառնի քո պսակը։ Ուրեմն ավելի լավացնելու համար, որ բավարար չի, որ լավ լինի, որ էլ ավելի պետք է լավանա, ինչա պետք։ Պահել այն, ինչ որ ունես։ Ուր մնաց այդ պահածից ինչ որ մի բաժին էլ կորցնես։ Բա դու չիմացար ինչ եղավ, սենց եղավ, խնդիր եղավ, դրա համար ես իմ ծառայության մեջ սենց չեմ արդեն։ Իսկ ծառայությունը գիտեք ինչ է։ Ծառայություն բառը, պաշտամունք բառը նույնն են։ Եբրայերեն դա աբոդ բառն է, որ արաբերեն էլ է նույնը, ու ես դրա մասնագետն եմ, որ նույնն է ու գիտեք ինչ է նշանակում ինքը։ Պաշտոն բառը ումա ծանոթ է։ Պաշտոնն ու պաշտելը նույնն են։ Դուք պատկերացնում եք։ Այսինքն երկրի ղեկավարներին, որ պաշտոն է տրվել, այդ պաշտոնով իրանք պիտի պաշտեն Տիրոջը ու ծառայեն նրանց, ովքեր որ իրենց պաշտոն են տվել, այսինքն ժողովրդին։ Իսկ մարդիկ սխալ հայտնություն ունեն, իրենք գիտեմ իշխող են, իրենք պետքա իշխեն հրամաններ տան, չէ՞, իրանք եկել են ծառայելու համար ու առավելագույն օրինակը մեր կյանքում, լավագույն օրինակը մեր կյանքում ով է։ Հիսուսը, ինքը եկավ ցույց տվեց, թե իրական պաշտոնյան, իրական երկրպագուն ու ծառայողը ոնց է լինում։ Սրբիչը ձեռքին, ոտքեր լվացող ու ծառայող, բարձրացնող, հզորացնող։ Իսկ մեզանից յուրաքանչյուր, եթե Հիսուսի հետևից գնա ճշմարտապես, չասեմ եկեղեցին կծաղկի, երկիրը կծաղկի եկեղեցու պատճառով։ Դուք պատկերացրեք, այսպեսի անշահախնդրություն, որ կա եկեղեցում, այդ անշահախնդրությունը լինի մարզում, այդ անշահախնդրությունը լինի երկրում։ Բոլորս կլինենք երջանիկ։ Ամեն։ Ու այստեղ տեսեք ինչ հրաշալի է ասում։ Պահեք այն ինչ որ ունեք, որի հիման վրա էլ էդի բավարար չի ինչ որ ունես դու։ Դու պետք է ավելացնես։ Ով կարա խոսք հիշի, որ Տերը գալիս է պահանջում է, քանքարների օրինակն է հրաշալի։ Տալիս է 5 հատ։ Բայց չի գալիս 5 հատը պահանջելու, ասում է ուր է։ Ասում է 5 հատ էլ վրան ավելացրել եմ, ինչ կոչման է արժանանում։ Ապրես բարի եւ հավատարիմ ծառա, ով է հավատարիմ ծառան։ Ավելացնողը, ով որ գիտի որ բավարար չի։ Մեկ ասում եմ Տեր Աստված, մի հատ տաղանդել կար, պահված, թաքնված մի հատ էլ բան կար, որ ունեի ես։ Էդ էլ անեմ օգտագործեմ քո փառքի համար։ Փառք Հիսուս Քրիստոսին։ Հայտնություն 21:5-ում Հիսուսը ասում է, ահա ես ամեն բան նոր եմ անում։ Ահա ես ամեն բան նոր եմ անում։ Այս հոգի կա այս խոսքի մեջ։ Գիտեք որ հոգին է, նոր անել։ Հենց բավարար չի, ես նորն եմ անում։ Նորն եմ անում։ Ու հիմա մենք 3 պատմություն կնայենք։ Դու կգնաս տունը մանրամասն կկարդաս, բայց այդ 3 պատմության մեջ մենք կտեսնենք մի հիանալի ձևով աճ։ Ոնց են Աստված պահանջում, որ չբավարարվի Աստծո ծառան, այն ինչով, ինչ որ ինքը արձանագրել է, թե հաջողություն, թե ինչ որ ունի։ Բայց մինչև այդ 3 պատմություններին անդրադառնալ, եկեք բացենք 4-րդ թագավորաց 13,
14-ից 19։ Հրաշալի պատմություն է սա։ Մինչև այդ 3 պատմության անցնելը, սա նախաբանն է ոնց որ։ Եվ Եղիսեն հիվանդացավ իր հիվանդությունով, որով եւ մեռավ։ Եվ Իսրայելի Հովաս թագավորը իջավ նրա մոտ եւ լաց եղավ նրա երեսին մինչև մեռնելը։ Գնում է լաց է լինում Մարգարեի մոտ Երանի Հիսուս Քրիստոսի անունով մեր թագավորներն էլ այցելեն մարգարեներին։ Ես հրճակում եմ այդ բանը, մեր երկրում պետքա իրականանա։ Որ կան ինչ որ մի բան հարցնենք, որ իմանան մարգարեն արդեն գնում է, գնան, ասեն մարգարե վերջին խոսքը 10 է։ Ու թող սկսի մարզայինից, քաղաքայինից, թող կան ձեզ հարցնեն ինչ անենք։ Ու դուք էլ խորհուրդ տաք։ Ձեզնից յուրաքանչյուրը, հովիվից սկսած յուրաքանչյուր ծառայող կարա լինի հզոր խորհրդատու, նույնիսկ քաղաքական գործիչներին։ Մենք կարող է քիթներս չմտցնենք, մենք քաղաքականությամբ չենք զբաղվում, բայց կարող է մի հատ խորհուրդ տանք, մի հատ ընտիր խորհուրդ տանք մարգարեի պես, ոնց որ մարգարեն էր տալիս թագավորին, երկիրը ծաղկի, մարզը ծաղկի, գյուղը ծաղկի։ Ո՞վ է այդպես համաձայն։ Դու համաձայն ես, որ ով անի, ուրիշը։ Դու ես անողը։ Դու ես անողը, մի հատ փոքրիկ աղջիկ Ասորեստանում գերի, փոքրիկ աղջիկ, զորավարի մոտ գերի էր, ծառայություն էր անում նրա կնոջը, խորհուրդ տվեց, ասեց գնա, այս ինչ երկիր, այնտեղ մարգարե կա, կբժշկվես, Նեեմանի մասին է խոսքը։ Այդ մի աղջիկը բան փոխեց։ Ես հավատում եմ, որ ասորիները հիմա քրիստոնյա են, այդքան բացասական բան լինելով Աստվածաշնչի մեջ։ Շատ զարմանում եմ ասորիների վրա, մեկ էլ եգիպտացիների վրա, որ իրանք քրիստոնյա են, կարդում են ոնց է իրանց ազգը կոտորվել Աստվածաշնչի մեջ։ Պատկերացնում եք, այնտեղ կարդում եք եւ Աստծո ժողովուրդը ջարդեց հայերին։ Դες բան որ կարդակ, էլ կկարդակ։ Բայց իրանք կարդում են, եգիպտացիները կարդում են մինչև հիմա։ Էնե հրեշտակներն են ջարդու խուրտ անում։ Զարմանալի է, չէ՞։ Ասորիները քրիստոնյա են ու կարդում են։ Թե ինչեր է տեղի ունեցել, բայց իրանք հասկացել են։ Ինչքան խոնարհություն է պետք, չէ՞։ Փառք Հիսուս Քրիստոսին։ Ուրեմն տեսեք ինչ անում։ Գնում է Հովաս թագավորը, երեսի վրա ընկնում է, ու ասում է հայրիմ Իսրայելի կառքը եւ նրա ձիավորները։ Եվ Եղիսեն ասեց նրան. «Վեր առ մի աղեղ եւ նետեր», եւ նա մի աղեղ եւ նետեր առավ։ Եվ նա ասեց Իսրայելի թագավորին. «Ձերքդ պնդացրու աղեղիդ վրա», եւ նա ձերքը պնդացրեց, եւ Եղիսեն իր ձերքը թագավորի ձերքի վրա դրեց, եւ ասեց. «Բաց արա պատուհանը դեպի արևելք», եւ նա բաց արավ։ Եվ Եղիսեն ասեց. «Նետը գցիր», եւ նետը գցեց, Եղիսեն էլ ասեց. «Տիրոջ փրկության նետը», եւ ասորիների դեմ փրկության նետը։ Եվ դու պիտի հաղթես ասորիներին ափեկում մինչև որ վերջանան։ Տեսակ նորվա ասածս։ Մինչև որ վերջանան։ Եվ ասեց առ նետերը, եւ նա առավ եւ ասեց Իսրայելի թագավորին գետինը զարկիր, եւ նա զարկեց 3 անգամ ու կանգնեց։ Ասա 3 անգամ ու կանգնեց։ Ասա 3 հատ հաջողություն եւ կանգնեց։ Եվ Աստծո մարդը բարկացավ։ Դուք զգում եք մի քիչ այս բարկության մթնոլորտ կա, Աստծո բարկության մթնոլորտը։ Այս վերնագրի մեջ նույնիսկ բավարար չի։ Քեզ ասում եմ բավարար չի։ Ու այս բարկության մթնոլորտը սուր բարկության մթնոլորտը այս խոսքի մեջ էլ կա, ասում է, եւ Աստծո մարդը բարկացավ։ Գիտեք, Աստծո մարդը բարկանում է Աստծո հոգով։ Բարկացավ նրա վրա եւ ասեց 5 կամ 6 անգամ պետք է զարկել, այն ժամանակ կզարկեր ասորիների մինչև որ վերջանան, բայց հիմա միայն 3 անգամ է զարկելու։ Ինչի բավարարվեցիր 3-ով, եթե կար 5-ն ու 6-ը։ Ինչի ես պարծենում 3-ով, եթե կա 5-ն ու 6-ը։ Ինչի ես պարծենում 5 ու 6-ով, եթե կա 7-ը, 8-ը։ Աստծո հոգին արճակում, բավարար չի, ավելին կա, ավելիով, գնա առաջ, քեզ սպասում է ավելի հաջողություն, քան թե 3 հատ հաջողությունը, ամեն, փառք Հիսուսին, ու 3 պատմություն, կարճ կանդրադառնանք, ես տեղերը կասեմ, պատմությունը կասեմ, բայց դուք տունը կկարդաք, խնդրում եմ ուսումնասիրեք Աստծո խոսքը, դա օրհնություն է, Ելից 17-րդ գլխի 1-ից 7-րդ խոսքերը, այն պատմությունն է, որ Մովսեսը
Ժողովրդի տրտունջի պատճառով Աստծուց խնդրում ստանում է իմաստություն, գավազանով խփում է ժայռին, ժայռից ջուր է դուրս գալիս։ Ժայռից դուրս է գալիս ջուր։ 6-րդ խոսքում կկարդանք, որտեղ 1-ից 7-ն եմ ասել, դուք տունը կկարդաք։ Ասում ահա քորեբում այն ժայռի վրա, այնտեղ քո առաջին կկանգնեմ ու դու ժայռին զարկ եւ նրանից ջուր դուրս կգա։ Եվ թող ժողովուրդը խմի։ Եվ Մովսեսն այնպես արավ Իսրայելի ծերերի առաջին եւ այնտեղի անունը Մասսա եւ Մերիբա դրավ։ Իսրայելի որդիների այնտեղ վիճելու եւ Տիրոջը փորձելու համար, որ ասեցին, արդյոք Տերը մեր մեջ է թե ոչ։ Ջուր դուրս եկավ։ Ոնց դուրս եկավ։ Ոնց։ Ինչ արեց Մովսեսը, որ ջուր դուրս եկավ ապարաժից։ Զարկեց, խփեց։ Գավազանով խփեց, ջուր դուրս եկավ։ Մովսեսն ասա, հրաշալի բան է, չէ՞։ Հրաշալի Աստծու մարդ, որ Հնգամատյան առաջին 5 գիրք ինքն է գրել։ Մովսեսին Աստված ասում է, ով կուզի, որ ինչ որ միտեղ զարկի եւ այնտեղից ջուր կգա։ Ես։ Վերջերս ասում էի, մարդկանց հարցում եմ, ասում էի, կուզեիր դու Մովսեսը լիներ, մոռանանք դու ով ես։ Ես կուզեի։ Մովսեսն ասա։ Ու զարկում է ժայռին, ժայռից ջուր է բերում։ Թվոց 21-ից 11։ Էս էլ մյուս պատմությունն է, բայց էլի 7-րդ խոսքն ենք կարդալու։ Եվ Տերը Մովսեսի հետ խոսեց ասելով. «Առ գավազանը եւ ժողովրդին ժողովիր, դու եւ քո եղբայր Ահարոնը եւ խոսեք ապարաժին նրանց աչքերի առաջին եւ նա կտա իր ջուրը»։ Խնդրում եմ փառաբանության խմբից, ով որ նվագում է, թող գա ու միասին հեսա կծառայենք մենք։ Ինչ ասեց Աստված։ Խոսիր ապարաժին։ Աստված ուզեց ցույց տա ժողովրդին իր խոսքի զորությունը։ Հիսուսին էր ուզում ցույց տար, Հիսուս Աստծո խոսքն է, որ խոսքով ժայռին ասես, ժայռից ջուր դուրս կգա։ Մովսես լինելով, մի քիչ առաջ լավ ներկայացրեցի, Մովսես լինելով, իր հաջողակ էր Մովսեսը թե չէ։ Եկեք ասենք, որ Աստված վստահել էր իր ժողովրդի դուրս գալը Եգիպտոսից Մովսեսին։ Ինչ եղավ։ Իր հին տրամաբանության հիման վրա, որ ինքը զարկել էր ժայռին ու ժայռից ջուր էր դուրս եկել։ Երբ որ Տիրոջից եկավ, որ բավարար չի դա, խփելը մենակ բավարար չի, ասա ժայռին, ինչ արեց։ Իր հին տրամաբանությամբ շարժվեց ու խփեց։ Խփելուց հետո ասма ջուր դուրս չեկավ։ Առաջին անգամ հարվածեց ապարաժին, ջուր դուրս չեկավ ու նորից չանդրադարձավ Մովսեսը ինչի համար դուրս չեկավ ջուր։ Միգուցե ինչ որ սխալ բան եմ արել, միգուցե դու հիմա քո ծառայության մեջ նորից ես շարժվում առաջի ընտրամաբանությամբ, բայց ինչ չի հաջողվում, առաջ հաջողվում էր։ Դու անում էիր օծությունը, հոսում էր կամ ինչ որ նույնիսկ ես խոսում եմ քո բիզնեսի մասին, գործիդ մասին, առաջվանն ես անում, չի լինում, չի գործում։ Աստված ասում է կա ավելին, բավարար չի խփելը մենակ։ Բավարար չի, ասա։ Աստված կարող է մեթոդ փոխի, ստրատեգիա, մարտավարություն փոխի, ռազմավարություն փոխի, դու շարժվում ես ինով։ Գիտես, որ այս կողմը պետք է գցես, որ ձուկը դուրս գա, բայց Աստված հիմա ասում է այնտեղ գցի։ Ու դա այդքան էլ տրամաբանական չի, սիրելի եղբայր ու քույր, որ ասես ժայռի հետ խոսաս։ Տնաշենից ինչ ես ասում։ Ոնց խոսամ ժայռից դուրս գա։ Գոնե կխփեմ, գոնե մեր տրամաբանությամբ երևի մի բարակ տեղ կա, աղբյուր եկել հավաքվել է, տեսեք, կարա մարդը տրամաբանի չէ, այսքան դե էտի հրաշքո չէր։ Այնտեղ երևի աղբյուր եկել էր, կակրաս հավաքվել էր այնտեղ, այդ խփում ես դուրս է գալ էլի։ Խփումա դուրս չի գալի։ Հաջորդ անգամ արդեն երբ որ խփում է, Աստված պիտի փառավորվի։ Տեսա որ խոսքով չփառավորվեց Աստված, էլի զարկով փառավորվեց Աստված, ցավոք ու ջղայնացավ Մովսեսի վրա։ Որտեղ որ ապրում եմ Լիբանանը, ինքը գեղեցիկ տեղ է, մարդն է մի քիչ ավիրել։ Այս չանելու պատճառով Մովսեսն ասում է գոնե լավ էլի ինչ կլինի, գնամ Լիբանանը տեսնեմ, ասում է չէ, չես տեսնելու։ Ու տենց է չտեսավ։ Պատկերացնում եք, բայց ջուրը դուրս եկավ ողորմությամբ։ Աստված տեսավ, որ չէ, Մովսեսը չի ընկալել, որ խոսքով պիտի ասի ժայռին, որ ջուր դուրս տա,
խփելով դուրս տվեց, բայց կարար Աստծո խոսքը փառավոր էր, բայց չեղավ։ Ինչքան կարանք մենք ինչ որ մի բան զգանք, որ բավարար չի, կամ այսպես չի, այնպես չի, այսպես անենք ու հրաշալի ընթացք կստանա, բայց չենք անում։ Մարգարեական կարամ ասեմ, յուրաքանչյուրիս մեջ կա հենց հիմա այդ բանը, որ մեզ այդ միտքը եկել է, որ այսպես պետք է անես։ Դու տրտնջացել ես, ասել ես, «Խի այսպես չի»։ Ներսից այդ ձայնը աղաղակել է կամ փսփսացել է, որ այսպես պետք է անես։ Բայց դու ասում ես, բայց ո՞նց։ Եկել է ժամանակ, որ հենց հիմա կանգ առնես, տեսնես, որ Աստված է Տերը, փոխես այդ ձևը։ Ու կտեսնես Աստված ոնց կօրհնի։ Սա յուրահատուկ բան է, այսօր կախված մեր գլխավերևում։ Թե ոնց կվարվենք, ամեն մեկս ինքներս մենք ենք, յուրաքանչյուրս է պատասխանատու։ Ոչ մեկին կողքինի չմեղադրես, հովիվը, ծառայողը, սա, նա, չասես, քեզնից է կախված ամեն բան, դու ես վերցնելու։ Դու պետքա բան փոխես։ Քո կյանքում, կողքինիդ կյանքում, եկեղեցում ու ամենտեղ։ Ուր որ գնաս, ասա բավարար չի, այնտեղ ինչպես ինչ որ կա։ Ես գնալու եմ այնտեղ մի բան փոխվելու է։ Հալելույա։ Ընդունում եք թե չէ, ով է ընդունում, թող ձեռք բարձրացնի։ Այսօրվա խոսքի զորությունը ով է ընդունում։ Տիրոջ խոսքն է սա, այս պատանի միջոցով է խոսում ընդամենը։ Ես ինձ պատանի եմ համարում։ Բայց Աստված է խոսում։ Ու իմ միջոցով հաջողություններ եղել է, որ ես չեմ բավարարվել։ Ու մինչև հիմա էլ չեմ բավարարվում։ Երբեմն նույնիսկ ծառայողների մեջ կարող ես տեսնել, որ լավ, միթե շնորհակալ սիրտ չի, այս մեր հովիվը, այս մեր ծառայողը։ Չի, շատ եմ շնորհակալ, շատ։ Աստված օրհնի, որ դու կաս, բայց գիտեմ ինչ կարաս լինես։ Դրա համար եմ մի քիչ ոտս կախկցած շնորհակալություն հայտնում քեզ։ Գիտեմ ինչի ես ընդունակ դու։ Աստված գիտի մեր պոտենցիալը, մեր ներուժը։ Մյուս պատմությունը Հեսու 3-րդ գլուխն է, կգնաք կկարդաք։ Բայց գիտեք այդ գլխի մեջ ինչ կա։ Այս 3-րդ պատմությունը ավելին է, քան թե նույնիսկ Մովսեսի պատմությունը։ Այստեղ պետք է քայլ կատարվեր առանց լինելու։ Այստեղ 16-րդ խոսքի մեջ արդեն մենք տեսնում ենք։ Ասում է, երբ որ ձեր ոտքը կդնեք Հորդանանի մեջ, Հորդանանը կկանգնի։ Այստեղ նախապես ես դու քայլ անում հրաշքը չտեսած։ Այսօր ես էլ այդպես վարվեցի։ Ասի կգնամ այնտեղ ու առողջ հետ կդառնամ։ Դեռ ցավը չանցած եմ գնալու։ Եղբայրս գիտի, հազիվ եկա, չորացած արձանի նման նստել եմ մեքենայի մեջ։ Վիզս փաթաթել եմ, որ քամին չխփի։ Բայց եկա։ Ասի գնալու եմ։ Ընտանիքիս անդամները ասեցին, դու գնալու ես այնտեղից առողջացած վերադառնաս, դա հարցակում է եղել, որ այդ խոսքը չլինի այնտեղ։ Որտեւ այս խոսքը, եթե իրապես բոլորս բռնենք, այս սրահից կարելի է տեղափոխվել։ Մինիմում։ Ու ձեր սրահը Հովիվ Կարեն, այսօր չրճակեցիք ավելի մեկ քայլ դեպի ձեր շենքը։ Ավելի մեկ քայլ դեպի ձեր շենքը, հալելույա, ու մեծ։ Ձեր պատասխանատվությունը շատ մեծ է հոգևորում, ժողովուրդ ջան։ Մենակ մի ուրախացեք, որ շատ մեծ է։ Պատասխան ունենք տանում, չէ՞։ Ու այստեղ Աստծո զորքը ոտ կա դնում Հորդանանի մեջ, ու Հորդանանը տեսեք ինչ ձևի է կանգնում։ Հələ դուք տեսեք։ 16-րդ խոսք։ Այն ժամանակ վերևից իջնող ջրերը կանգնեցին Սարթանի մոտ եղող Ադամ քաղաքից շատ հեռու մի կարկառակույտի պես բարձրացավ եւ դաշտի ծովը, այսինքն աղի ծով իջնող ջրերը վերջացան, կտրվեցան եւ ժողովուրդը Երիքովի դեմ անցկացավ։ Պատկերացնում ես։ Մի առու երևի չենք հավատա, որ կանգնի, մենք կանցնենք։ Մի առվակ։ Բայց ուր մնաց, որ մի գետ, որ կարա քշի տանի, դու մտնես մեջը ու ինքը կանգնի։ Գա սարի նման մի հատ ջուր կանգնի ու վրա չգա։ Դուք ես աճման կարգը զգում եք, առաջինը մենակ խփում ես, կարողա հետևը ջուր կար, բախտի բերմամբ պայթես դուրս եկավ։ Առաջինը տենց էր։ Երկրորդը Աստված ասել էր խոսքով։ Մյուսը արդեն քայլով մտնում ես մեջը, ինքը քեզ ենթարկվում է, բնությունը քեզ ենթարկվում է։
Բնություն է ենթարկվում։ Եթե գյուղատնտեսական աշխատանքներ անող կա ձեր մեջ, բնությունը ձեզ ենթարկվում է։ Դուք այնց բաներ կարաք վկայեք ստեղ։ Որ ոչ ականջ ա լսել, ոչ էլ աչք ա տեսել։ Օրհնում ենք ձեր գյուղատնտեսական աշխատանքները։ Օրհնում ենք այս տարածքի գյուղերը Հիսուս Քրիստոսի անունով, որտեվ չենք համարում, որ բավարար է։ Ամեն։ Հալելույա։ Եկեք մեր ոտքերի վրա կանգնենք։ Աղոթք անենք, թող փառաբանության խումբը գա։ Փառք ես Տեր իմ Աստված։ Փառք ես իմ Աստված։ Իմ Աստված, իմ Աստված, իմ Աստված, դու ներկա ես այստեղ, Սուրբ Հոգի Աստված, դու շրջում ես։ Դու շրջում ես ամեն մեկի միջով, ամեն մեկի կողքով, Տեր իմ Աստված, որ տաս իմաստություն, Տեր, շարունակելու այս կյանքը այնպես ինչպես որ դու ես ուզում որ շարունակենք։ Ամեն մեկից ինձից սկսած Տեր իմ Աստված։ Որ Տեր, չբավարարվենք եղածով, պահենք այն, ինչ որ ունենք, բայց չբավարարվենք եղածով։ Ես չեմ խոսում ագահության մասին, ես խոսում եմ այն սուրբ անբավարարվածության մասին։ Հիսուս Քրիստոսի անունով, որ մեջ բարձրանա դա, եթե բավարարվել էինք եղածով, ու ասում ենք շատ լավ է։ Չնմանվենք փարիսեցին, սա եմ անում, նա եմ անում։ Միգուցե կուրս գցեցենք Տեր, որ գիտենք, որ սա էլ պետք է անենք, նա էլ պետք է անենք, բայց չէինք արել։ Գոհացել ենք մեր իրավիճակների համար, ինչպիսին որ կա, ու չէինք արել այն, ինչ որ դու ունեիր մեր համար, Տեր։ Աղաչում ենք, Տեր, հենց հիմա քո հոգու մթնոլորտում, Տեր, այս եկեղեցում, Տեր, յուրահատուկ ճեղքում գա, Տեր իմ Աստված։ Գնանք դեպի առաջ իմ Աստված։ Ամեն մեկը վերցնի այս խոսքը։ Իբրև սուր, երկսայրի սուր, որ վերցնում ենք մեր։ Մեկը պատասխանատվությունն է, որ գալիս է մեր վրա այդ երկսայրի սուրի մեկ սուրը։ Մյուսն էլ դիմացը Տեր իմ Աստված, որ ճեղքենք, գնանք առջև իմ Աստված։ Ամեն մեկի վրա եմ հռչակում այս խոսքը։ Այդ անբավարարության հոգին, Տեր, թող գա ամեն մեկի վրա սուրբ ձևով, Տեր, որ տեսնենք ամեն մեկս ինչ ունենք մեր դիմացն անելու, Տեր։ Չխապվենք, չմնանք գոհունակության մեջ մնանք։ Լավ է գոհունակությունը, լավ է գոհանալը, Տեր։ Բայց դու տալիս ես ավելին, գոհանալ եւ գնալ առաջ։ Գոհանալի է մտածել ապագայի մասին, որ ավելին կա դիմացը, Տեր։ Քո հոգին բացում է մեր աչքերը ավելին տեսնելու, Տեր։ Միգուցե մենք հիմա միայն մեր դիմացն ենք տեսնում։ Հռչակում եմ ամեն մեկի վրա, եղբորս քրոջս վրա, Տեր Հիսուս Քրիստոսի անունով, թող գա այդ հզոր փոփոխությունը, Տեր իմ Աստված։ Թող գա հզոր այդ փոփոխությունը։ Թող որ ըմբոշխնենք հոգուտ հայտնությունը, Տեր իմ Աստված։ Մեր ներսը որդեգրենք, Տեր։ Որ նույնը չմնանք, նույն տեղում չմնանք, չդոփենք, Տեր։ 3 անգամ չխփենք, երբ որ գիտենք 7 անգամ խփելը կա։ Երբ որ գիտենք խոսքով ասելը կա, Տեր իմ Աստված, չխփենք։ Երբ որ գիտենք քայլ պետք է անենք, Տեր իմ Աստված, մեր տեղում կանգնած զարմացած չմնանք։ Անենք քայլը, հետո կտեսնենք հրաշքը։ Տեր հզոր նոր մակարդակ, նոր օծություն, զորություն ենք հռչակում այս եկեղեցու ամեն մի անդամի վրա։ Տեր օրհնում ենք ամեն մեկին, քո սուրբ, զորավոր, հզոր անունով, Տեր իմ Աստված։ Նրանց հոգին ու շունչն ու մարմինը, Տեր իմ Աստված, օրհնում ենք, Տեր։ Արձակիր երկնային օրհնությունը, Տեր։ Քո անունն է, Տեր իմ Աստված, ավելին, քան բավական է։ Ավելին, քան բավական է, հալելույա։ Փառք ես, Տեր։ Ամեն, եկեք վերցնենք մի երգ, երկրպագենք Տիրոջը։ Շարժվում է այս վայրում, ամեն մեկի մեջ։ Պատվում ենք քեզ, Պատվում ենք քեզ, քո հոգին գործում է այս վայրում, հալելույա։ Պատվում ենք քեզ, պատվում ենք քեզ, քո հոգին սրտերը բժշկում։ պատվում ենք քեզ, պատվում ենք քեզ, քո Հոգին կյանքեր են օրոքում, պատվում ենք քեզ,
Տիրոջ հոգին հենց իմաստեղ շարժվում է հզոր ձևով Պատվում ենք քեզ Պատվում ենք քեզ Քո հոգին գործում է այս հայրում Պատվում ենք քեզ Պատվում ենք քեզ Քո հոգին սրտերը նորշշկում Պատվում ենք քեզ Պատվում ենք քեզ Քո հոգին կյանքեր են օրոքում Տեր կյանքերը նորոգում Պատվում ենք քեզ Պատվում ենք քեզ Ուտի հարկոր հաշկներ գործող խոսում պահող լույս ես դու խավարում իմ Տեր ահա թե ով ես դու Ուղի հարկոր հաշկներ գործող խոսում պահող լույս ես դու խավարում իմ Տեր ահա թե ով ես դու Ուղի հարկով հաշկներ գործող խոսում պահող լույս ես դու խավարում իմ Տեր ահա թե ով ես դու Ուղի հարկով հրաշքներ գործող խոսում պահող լույս ես դու խավարում իմ Տեր ահա թե ով ես դու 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 Հալելույա Հարքեզ Հիսուս Սիրելիներ, Պողոս Առաքյալը Փիլիպեցիներին ուղված նամակում մի հրաշալի խոսք ասում Ես Պողոս Առաքյալին համարում եմ Հիսուս Քրիստոսից հետո ամենաօրինակելի հոգևոր առաջնորդը ամենահզոր մեկը ու տեսեք ամենահզոր մեկը Հիսուս Քրիստոսից հետո որ հիանում եմ իր բնավորությամբ որ մարդը ասում է իմ համար մեռնելը շահ մեռնելը Քրիստոսի համար շահ կյանքը Քրիստոսը մեռնելը շահ այդպիսի մարդ իմ համար օրինակելի է տեսեք ինչ ասում 3-րդ գլուխ 12-րդ խոսքից սկսած ասում է ոչ թե իբր արդեն հասած լինեմ կամ բռնած լինեմ կամ թե արդեն կատարյալ եղած լինեմ բայց հետևում եմ որ իցե թե հասնեմ նրան մրցանակին ինչպես որ էլ հենց Քրիստոս Հիսուսից բռնված եմ եղբայրներ ես իմ անձը չեմ համարում հասած չեմ համարում որ հասած լինեմ բայց մեկ բան կա յետևի բաները մոռանալով դեպի առաջ լինողներն եմ ձգտում նկրտում հետևում եմ դեպի նպատակը Աստծո վերին կոչումի մրցանակին Քրիստոս Հիսուսի մեջ արդ որոնքս կատարյալ ենք ովքեր որ կատարյալ են ոնց որ ասի կատարյալ ենք էլ ավելի կատարյալ դառնանք թվում է կատարյալ այնա որ վերջացել է բայց ասում եմ որոնք որ կատարյալ ենք այս մտածենք եթե մի բան ուրիշ կերպով մտածեք այն էլ Աստված կհայտնի ձեզ միայն թե ինչ որ հասակ նույն կերպով վարվեք նույնը մտածեք սարանում ես սա եմ տեսնում ինչին էլ որ հասնենք ասենք բավարար չի որտեվ կա Քրիստոսի հասակի չափ իսկ Քրիստոսի հասակը անսահմանություն է սիրելիներ անսահմանություն ուր էլ որ հասնենք ովքեր որ կատարյալ մտածելակերպ ունեն ասում են նույնիսկ որ ինչ որ մի բանի հասնես նորից նույն կերպ մտածես սա միշտ կրկնվող գործողություն է պիտի չկանգնես ստեղ վերջակետ չկա այսինքն քրիստոնյայի կյանքը ստորակետ է ու այդ ստորակետի համար հալելույա որ միշտ պետք է ասես ստորակետ բայց առաջ եմ շարժվում հալելույա չկա վերջակետ Պողոս Առաքյալն ասում է ես իմ հասածին վերջակետ չեմ դնում Հալելույա, նույնիսկ սիրելներ, ես փիլիսոփայությունն եմ ուսումնասիրել, փիլիսոփաներն ասում էին,
Ես գիտեմ, որ ոչինչ չգիտեմ։ Սկզբում կռվում էին ով ինչ գիտի։ Հետո ասում են ես գիտեմ, որ ոչինչ չգիտեմ։ Գիտեք ինչ է նշանակում, ոնց է մեկնաբանում այս խոսքը։ Եթե մեկը քրիստոնեությունից ասում է ես գիտեմ, շատ գիտեմ, ես ամեն ինչ գիտեմ, այ ես լավ գիտեմ, նշանակում է ինքը ոչինչ չգիտի։ Փիլիսոփաներն էլ էին ճիշտ։ Անծայրածիր օվկիանոսի մեջ, եթե դու մի կաթիլ ունես կամ մի շիշ ջուր ունես ձեռքդ ու ասում ես ես գիտեմ, ուրեմն դու օվկիանոսի համը չես ճաշակել։ Այն մարդիկ, ովքեր որ ձգտում են ավելի ճանաչեն Հիսուսին ու ավելի գնան առաջ, նրանք հո գիտեն, որ դեռ սկիզբն է, որ իրենք ճանաչել են։ Իմ հոգևոր կյանքը ես միշտ սկիզբ եմ համարում, ես ընթացքի մեջ չեմ իմանում։ Ամեն անգամ ես սկիզբ եմ համարում։ Այս խոսքով ու այս նշանաբանով։ Ես երազանքներ ունեմ, աստվածային երազանքներ, որ իմ ներսը դրված է։ Եթե քո մեջ երազանք չկա, հենց հիմա թող երազանք առաջանա քո ներսում, որտեղ առանց երազանքի մարդու մա պետք։ Իսկ երազանքներով շարժվող մարդը անընդհատ իր կյանքի ցանկացած բան կանգնում ասում է ստորակետ եմ դնում, որովհետև կա ավելին։ Հիսուս Քրիստոսի անունով, Հիսուսն է վերջակետ դնողը։ Այն ժամանակ որ նա երեսի ճպտավ ասի ապրես բարի հավատարիմ ծառա, այն ժամանակ համարի վերջակետ։ Այս երկրայինը ռեյով։ Թե երկրային ինչ կլինի, թողում ենք իրան։ Ամեն։ Ով այսօրվային հոգին, որ արձակվեց բռնեց, իր ներսում աճում ասա, հաջողության ենք հասել, այսօրվա խոսք իր տեղը հասել է, Տերը հաղթեց այսօր, հալելույա, հալելույա, փառք Հիսուսին, եկեք փակենք մեր աչքերը, մի հատ դավանություն անենք, ես դավանություն անելը հովրիտայց եմ սովորել, որ միշտ դավանությունները անում ինքը, եկեք հիմա դավանություն անենք, աչքերը փակենք ու ասենք, ես Հիսուս Քրիստոսի անունով վերցնելով այսօրվա խոսքը մտապահելով այն ճշմարտությունը որ արձակվեց երկնքից ես բժշկված եմ հոգով շնչով մարմնով ես բժշկված եմ իմ մտածելակերպից բավարարվող մտածելակերպից ես գնալու եմ ավելի առաջ ես չեմ համարում որ հասել եմ որովհետև գիտեմ Տերն ավելին ունի ինձ համար փառք ես իմ Տեր որ դու միշտ ունես ավելին եւ քո անունն է ավելին քան բավական է փառք ես իմ Տեր ամեն Հալելույա, փառք ես Տեր, փառք ես Հիսուս, ամենակարող Աստված, շնորհակալ ենք Տեր, այսօրվա ցանված ամեն սերմը, հզոր ծառ նախատեսում, Հիսուս Քրիստոսի անունով, հզոր ծառ, թեկուզ մանանեխի հատիկի չափ մտել ինչ-որ մեկի մեջ, հերիքա Տեր, որ հետո ծառ դառնա, որ երկնքի թռչունները գան հանգիստանեն, Տեր Հիսուսի անունով, բոլորին օրհնում եմ, բոլորին Տեր, Եվ այսօրվա խոսքը պտղաբեր ու հրճակում ենք, որ շատ կարճ ժամանակ հետո դա էլ է մեր ձեռքում, հզոր վկայություններ կլինեն, մեկը մեկից հզոր, վկայություններ, որ եղել է այսօրվա խոսքի պատճառով, Հիսուս Քրիստոսի անունով, ողջ փառքը, պատիվը, գոհությունը, միայն ու միայն, քեզ Հայր Որդի և Սուրբ Հոգի, Հավիտյանս Հավիտենից, ամեն, Փառք ձեր համար, օրհնեք Տիրոջը սրտանց։ Տերը օրհնի։ Հալելույա։ Եկեք բարձր ուրախության աղաղակ բարձրացնենք։ Այո, այո, ինձ է աղաղակ բարձրացրա, որ դա արդեն ակտիվացած է քեզ համար։ Հալելույա։ Գիտեք, իրականում շատ ուժեղ է, շատ։ Ես հավատացած եմ, որ այսօր ինչ որ մի բան մենք վերցրեցինք։ Ամեն։ Վերցրել եք։ Հիմա գիտեք, պատկերացրու, որ այն ինչ որ արդեն վերցրել ես, արդեն էդի ակտիվացված է, ու դու արդեն էդի գործի մեջ դրած, դու էդում ես այդ process-ի մեջ, ու այդ ցնծությամբ եկեք մենք հիմա մի հատ բարձր աղաղակենք ու փառաբանենք Տիրոջը ու կգնանք, որպեսզի իր փառքը տարածենք ամենուրեք։ Հալելույա, հալելույա։ Գիտես ինչ։ Երբ որ մեկը ստանում է ինչ որ մի բարեկամի զանգ, որ ես գումար եմ քեզ ուղարկե։
Գիտեք, այն սա ունքերը որ կիտված էին, բեռներով անջանքի մեջ էին, հանկարծ հարազատը զանգում է ու ասում է $1000 փող եմ ուղարկի քեզ։ Մեկ էլ հանկարծ այս մարդու այս կիտված այս սաղ process, այս խոժոր դեմքը մեկ էլ sense բացվում է, ասես ուրախությունը լցնում է իր սիրտը, ինչ որ մի բան է ճիշտ է տեղի ունենում։ Ու մենակ էդի ժամանակի հարցը, որ էթա վերցնի, ինքը ստացավ խոսքը, ինքը բանավոր խոսք ստացավ, կոդը ստացավ եւ հետո ուղղություն ստացավ։ Արդեն կլինի կգնաք վերցնի այն ինչ որ եկել է ազատագրվել է։ Հիմա գիտեք մենք 3 բան ստացանք, ճիշտ է այսօր, որ այն հարվածը տեղի ունեցավ։ Հարվածը տեղի ունեցավ։ Ճիշտ է, այդ զանգն է, այդ հարվածը տեղի ունեցավ։ Երկրորդ հետի կոդն է, հետի խոսքն է, որ ամեն ինչ չի մենակ հարվածով, խոսքը եկել է արդեն, խոսքը պետքա գործի դրվի։ Խոսքը ասա, ես ունեմ արդեն, ես ունեմ արդեն։ Լավ, ես ունեմ արդեն։ Եվ երրորդը քայլ անելն է, որ մենք քայլ ենք անում այդ ամեն ինչի մեջ։ Ամեն։ Եկեք հիմա ունեցողի պես բարձր բացականչենք մեր Տիրոջը։ Հալելույա, եկեք բարձր բացականչենք։ Հալելույա! Հալելույա, Իսուս! Փառաբանում ենք քեզ։ Հալելույա! Հալելույա! Ամեն, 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 հալելույա, փառքասուն, Հիսուս այստեղ է սիրելիներս, ու հիմա մենք վերցնենք մի երգ փառաբանենք Տիրոջը, բայց մինչև այդ երգը փառաբանելը, ուզում եմ ասեմ, կան մարդիկ, որ առաջին անգամ են այս դահլիճում, առաջին անգամ են եկել ծառայության, առաջին անգամ, Հիսուս քեզ շատ է սիրում, խնդրում եմ բարձրացրեք ձեր ձեռքը, Տերը օրհնի ձեզ, Տերը օրհնի, մենք շատ ուրախ ենք, որ դուք առաջին անգամ եկել եք, բայց գիտեք Տերը ձեզի շուտվանից նկատի ուներ ու ինքը ձեզ շուտվան սպասում է։ Եկեք բարձրացնենք մեր ձեռքերը հենց հիմա Հիսուսին ու մենք միասին ինչպես եկեղեցի ձեր հետ միասին ուզում ենք այս աղոթքը անենք ու մեզ դիտողները նույնպես ովքեր առաջին անգամ մեզ դիտում են թող այս աղոթքը մեր հետ միասին անեն։ Եկեք ասենք բարձր Հիսուս, ես իմ սիրտը նվիրում եմ քեզ։ Ես բացում եմ իմ կյանքը քեզ համար եւ խնդրում եմ որ դու դառնաս իմ Տերը եւ իմ կյանքի փրկիչը։ Ես խոստովանում եմ քո առաջ, որ ես մեղավոր մարդ եմ եւ շատ չարություններ եմ արել քո առաջ, բայց թող քո արյունը այսօր մաքրի սրբի ինձ եւ քեզ համար տեղ պատրաստի, որ դու թագավորես իմ սրտի մեջ։ Ես այսօր հրավիրում եմ քեզ իմ սրտի մեջ եւ խնդրում եմ որ դառնաս իմ Տերը եւ իմ փրկիչը եւ թագավորես իմ սրտի մեջ եւ քո խաղությամբ ու ուրախությամբ լցնես իմ կյանքը։ Սիրում եմ քեզ ու օրհնում եմ քեզ։ Ու շնորհակալություն եմ հայտնում երկնային Հայր, որ ինձ քո որդու պատճառով մասնակից ես դարձնում քո ընտանիքին, երկնային ընտանիքին, քո եկեղեցու ընտանիքին։ Սիրում եմ քեզ ու օրհնում եմ քեզ։ Ամեն։ Եկեք մենք էլ բարձրացնենք մեր ձեռքերը դեպի Հիսուս, մի ակնթարթ նորից կանգնենք իր ներկայության մեջ։ Եկեք երկրպագենք Հիսուսին, եկեք շնորհակալություն հայտնենք, որ նա մեր Տերն է, մեր Փրկիչն է, մեր աղբյուրն է, մեր զորությունն է։ Սաղմոս 2-ն ասում է, երբ որ ես արթնանում եմ, ես քո նմանությունով կշտանում եմ։ Եկեք իր նմանությունով կշտանանք ավելի ու ավելի, որ ինքը դառնա այդ աղբյուրը ամեն բանի մեջ։ Հալելույա։ Թե ով ես դու, ահա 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 թե ով ես դու,
Հայաստանում գումարը կարող եք փոխանցել Հայ Էկոնոմ բանկի հաշվեհամարին, նշելով ստացող, կյանքի խոսք եկեղեցի, նպատակ, նվիրատվություն։ Հնարավոր են փոխանցում կատարելու այլ հասանելի միջոցներ՝ առցանց, բանկային քարտի միջոցով եւ վճարային տերմինալներով։ Անհրաժեշտ է բացել Հայ Էկոնոմ բանկի պատուհանը, նշել եկեղեցու հաշվեհամարը, մուտքագրել գումարը։ Աստված առատապես օրհնի ձեզ։